Երանի ամենահեղինակավոր շենքերից մեկի վերին հարկում գտնվող շքեղ ռեստորանում մի միլիոնատեր սեփական որդուն վերածել էր տեսարանի, լուր հանդիսատեսի առաջ։ Րոպեներ անց մի աննկատ մատուցողուհի ներքաշվեց սրահի կենտրոն, չկասկածելով, որ իր մեջ պահում է միակ գաղտնիքը, որն ունակ էր այդ ամբողջ աշխարհը գլխիվայր շուռ տալ։ Արգելված ժեստերի, հանրային նվաստացումների պայթելու շեմին գտնվող ճշմարտության միջ մի պարզ մարտահրավեր դարձավ հզոր էքոյի անկման պատճառը։ Եվ երբ նրա ձեռքերը վերջապես բարձրացան, ոչ ոք, բացարձակապես ոչ ոք, պատրաստ չէր այն ամենին, ինչ տեղի ունեցավ հետո։ Այս հուզիչ պատմությունը լսելուց առաջ չմոռանաք բաժանորդագրվել ալիքին նմանատիպ հուզիչ պատմությունների համար։ Գլուխ 1. Բյուրեղապակյա կայսրությունը։ Անվերջության հայացքը ռեստորանից ավելին էր։ Կառուցված լինելով Երանի ամենահեղինակավոր շենքի 60-րդ հարկում, այն շքեղության հուշարձան էր, ապակուց ու պողպատից մի գահ, որտեղից երանյան էլիտան դիտում էր քաղաքը, ինչպես մրջնանոցի։ Մայրաքաղաքի լույսերը շողշողում էին ներքում, փոքր ու աննշան, մինչդեռ գլխավոր սրահում անթերի կոստյումներով տղամարդիկ փայլուն զարդերով կանայք համտեսում էին անարտասանելի անուններով ու աստղաբաշխական գներով ուտեստներ։ Աշոտ Պողոսյանը ոչ միայն այդ գաստրոնոմիական կայսրության սեփականատերն էր, այլ նրա բացարձակ կայսրը։ 62 տարեկանում միշտ անթերի հետ սանրված ճերմակած մազերով իտալական կոստյումով, որն արժեր իր աշխատակիցների մեկ տարվա աշխատավարձը, Աշոտը շրջում էր սեղանների միջով, ինչպես իր հպատակներին ստուգող միապետ։ Նրա հաշվարկված ջերմ ժպիտը թաքցնում էր մի ամբարտավանություն, որը հայտնի էր բոլոր նրանց, ովքեր երբեք ականատես էին եղել նրա զայրույթի պոռթկումներին, ուղղված դանակ պատառաքաղ գցող մատուցողներին կամ գինու տարեթվերը շփոթող սոմելիեներին։ Հատուկ ճաշացանկ դեսպանի համար, հրամայեց նա իշխանական ձայնով սկուտեղը ձեռքին անցնող մատուցողուհիներից մեկին։ Եվ համոզվիր, որ շամպայնը լինի ուղիղ 8 աստիճան։ Ոչ ավել, ոչ պակաս։ Երիտասարդ կինը լուռ գլխով արեց թեթ քայլերով շարունակեց իր ճանապարհը, որոնք գրեթե աննկատ էին հատակը ծածկող հաստ գորգի վրա։ Անահիտ Սարգսյանն արդեն 4 տարի աշխատում էր անվերջության հայացքում, այդ ամբողջ ընթացքում հազվադեպ էր ձայնը բարձրացնում ավելի, քան անհրաժեշտ էր ուտեստի բաղադրիչները բացատրելու կամ ճաշացանկի մասին որևէ հարցի պատասխանելու համար։ Նրա շագանակագույն աչքերը դիտում էին ամեն ինչ, գրանցում յուրաքանչյուր մանրուք, յուրաքանչյուր արտահայտություն, բայց նրա ներկայությունը գրեթե եթերային էր, կարծես սփվածությունն իր էության մի մասը լիներ։ Սրահի մյուս կողմում, միայնակ նստած պատուհանի մոտ գտնվող սեղանի շուրջ, որտեղից բացվում էր Երանի ամենագեղեցիկ տեսարանը, Վահրամ Պողոսյանը մելանխոլիկ հայացքով հետում էր շարժմանը։ 28 տարեկանում Աշոտի գաստրոնոմիական կայսրության միակ որդին ու ժառանգորդը բարձր հասարակության համար հանելուկ էր։ Գեղեցիկ, հանգուցյալ մորը հիշեցնող դիմագծերով, Վահրամը հազվադեպ էր հայտնվում հոր այցելած հասարակական միջոցառումներին։ Երբ հայտնվում էր, մեկուսացած էր մնում, շփվելով նվազագույնս միայն զուսպ ժեստերի կամ իր բջջային հեռախոսի արագ գրառումների միջոցով։ Ճշմարտությունը, որ Աշոտը ջանում էր թաքցնել, հայտնի էր միայն ռեստորանի ամենահին աշխատակիցներին, Վահրամը խուլ էր։ Մի վիճակ, որը Պողոսյանների նահապետի համար անընդունելի թերություն էր իր ժառանգության մեջ։ Պարոն Վահրամ։ Մետրդոտելը մոտեցավ չափազանցված խոնարհումով, բարձր խոսելով բառերն Bertreben արտասանելով, կարծես ձայնի բարձրությունը կարող էր ստիպել երիտասարդին լսել։ Ձեր հայրը հարցնում է, արդյոք կցանկանաք ֆիլե մինյոն, ինչպես միշտ։ Վահրամը թեթակի գլխով արեց, հայացքը տեղափոխելով Անահիտի վրա, որը մոտակա սեղանն էր սպասարկում։ Մի ակնթարթ նրանց հայացքները խաչվեցին, գրեթե աննկատ մի բան անցավ նրանց միջով։ Գուցե լուռ փոխըմբռնում։ Փոխադարձ ճանաչում։ Այդ երեկո ռեստորանը հատկապես մարդաշատ էր։ Երանյան էլիտան ներկայացել էր իր ողջ կազմով, նոր սեզոնային ճաշացանկի շնորհանդեսին, միջոցառում, որը Աշոտը վերածում էր Կարմիր գորգին արժանի տեսարանի։ Հյուրերի թվում էին ազդեցիկ քաղաքական գործիչներ, անշարժ գույքի ոլորտի գործարարներ, ճանաչված արվեստագետներ, նույնիսկ Հայաստան այցելած մի եվրոպացի իշխան։ Սա այն պահն է, որը սովորական ռեստորանները տարբերում է իսկապես բացառիկներից, հայտարարեց Աշոտը, բյուրեղապակյա գավաթը բարձրացնելով գործարարների մի խմբի հետ ոչ պաշտոնական կենացի համար։ Անվերջության հայացքը միայն սնվելու վայր չէ։ Այն տրանսցենդենտալ փորձառություն է։ Մինչ հայրը ջառում էր իր ստեղծագործության վեհության մասին, Վահրամը դիտում էր, թե ինչպես է Անահիտը շարժվում սրահում մի նրբագեղությամբ, որը հակադրվում էր շրջապատող շքեղությանը։ Այդ մատուցողուհու մեջ կար մի բան, որը նրան հետաքրքրում էր։
Զսպված ուժ, լուր խորհուրդ, որը կարծես արձագանքում էր իր սեփականին։ Վա Հրամ։ Աշոտի սուր ձայնը կտրեց սրահի խշշոցը։ Այստեղ արի, որդիս։ Սենատորը ցանկանում է ծանոթանալ քեզ հետ։ Երիտասարդը վարանեց, մատները զգուշորեն սեղմելով սեղանի եզրը։ Սա այն պահն էր, որից նա ամենաշատն էր վախենում այն հազվադեպ դեպքերում, երբ հայրը ստիպում էր նրան ներկա գտնվել ռեստորանում։ Հարկադրված փոխազդեցությունը, հետաքրքրասեր հայացքները, անխուսափելիորեն Աշոտի վատ թաքցրած հիասթափությունը, երբ նա չէր կարողանում պատշաճ կերպով մասնակցել խոսակցությանը։ Դժկամ քայլերով Վահրամը մոտեցավ այն խմբին, որտեղ կանգնած էր հայրը։ Սենատորը, մոխրագույն բեղերով մի պարտ տղամարդ, ջերմորեն ձեռքը մեկնեց, ասելով մի բան, որը Վահրամը չկարողացավ հասկանալ։ Որդիս մի փոքր ամաչկոտ է, միջամտեց Աշոտը լարված ժպիտով, նրա ձեռքն ավելորդ ուժով սեղմում էր Վահրամի ուսը։ Նա դեռ սովորում է բիզնեսի գործունեությունը։ Մի օր այս ամենը նրանը կլինի, թե ես դեռ կասկածներ ունեմ, թե արդյոք նա պատրաստ է այդ մարտահրավերին։ Բառերը, որոնք ասվեցին աչքերին չհասնող ժպիտով, անտեսանելի դանակներ էին, որոնք Վահրամը զգաց, որ խոցում են իր հպարտությունը։ Պետք չէր լսել, հասկանալու համար արամարական տոնը, վատ թաքցրած ամոթը, որ հայրը զգում էր նրան ներկայացնելիս։ Սրահի մյուս կողմում Անահիտը դիտում էր տեսարանը, դատարկ գավաթները հավաքելիս։ Նրա միշտ ուշադիր աչքերը որսացին Վահրամի անհարմարությունը, նրա ուսերի լարվածությունը, հայացքում զսպված նվաստացման փայլը։ Մի պահ նրա մատներն այնքան ուժեղ սեղմվեցին սկուտեղի շուրջ, որ մատների հոտերը սպիտակեցին։ Գիշերն առաջ է շարժվում, դրա հետ մեկտեղ հյուրերի օգտագործած ալկոհոլի մակարդակը։ Ծիծաղն ավելի էր բարձրանում, ժեստերն ավելի լայն, խոսակցություններն ավելի անզգույշ։ Աշոտը շրջում էր սեղանների միջով, իր նվագախումբը ղեկավարող դիրիժորի վարպետությամբ, մինչդեռ Վահրամը վերադարձել էր իր մեկուսացված տեղը, դիտելով քաղաքը կոփված ապակու միջով, որը ռեստորանի շքեղությունը բաժանում էր ներքի իրականությունից։ Անահիտը մոտեցավ, նրա չդիպած ափսեն վերցնելու։ Առանց մտածելու նա գրեթե աննկատ շարժում արեց ձեռքերով, մի նուրբ ժեստ, որը կարող էր աննկատ մնալ ցանկացածի համար, բայց որը ստիպեց Վահրամի աչքերին զարմանքից լայնանալ։ Ամեն ինչ կարգին է։ Նշանը պարզ էր, հիմնական, բայց կարծես ինչ-որ մեկը մութ սենյակում լույս վառած լիներ։ Վահրամը նրան նայեց անվստահության հույսի խառնուրդով, նրա մատները վարանեցին, նախքան նույնքան զուսպ պատասխան ձավորելը։ Այո։ Շնորհակալ եմ։ Պահը տեց ընդամենը մի քանի վայրկյան, բայց դա բավական էր, որպեսզի նրանց միջ օդում ինչ-որ հիմնարար բան փոխվեր։ Կիսված գաղտնիք, չուսումնասիրված հնարավորություն, մի փոքրիկ կայծ, որը, առանց որ նրանցից որևէ մեկը կարողանար կանխատեսել, շուտով կվերածվեր հրթեհի, որն ունակ էր սպառել Աշոտ Պողոսյանի բյուրեղապակյա կայսրությունը։ Սրահի մյուս կողմում, ձեռքին հազվագյուտ վիսկի գավաթը շուրթերին գոհունակ ժպիտը, նահապետը դիտում էր իր տիրույթները, չիմանալով, որ օրերի ընթացքում այն ամենը, ինչ նա կառուցել էր այդքան հպարտությամբ, ցնցվելու էր մինչ հիմքերը։ Գլուխ 2. Նվաստացումը։ Վահրամ Պողոսյանի ծննդյան օրը միշտ հակասական զգացմունքներ էր առաջացնում երիտասարդ ժառանգի մոտ։ Մի կողմից դա այն օրն էր, երբ նա ամենաշատն էր զգում մոր բացակայությունը, որը հեռացել էր, երբ նա ընդամենը 7 տարեկան էր։ Մյուս կողմից դա միակ առիթն էր, երբ հայրը կարծես ջանում էր ինչ-որ տեսակի քնքշություն ցուցաբերել, թե աղավաղված իր յուրօրինակ հայրական սիրո հայեցակարգով։ Այդ տարին բացառություն չէր լինելու։ Աշոտը ամրագրել էր անվերջության հայացքի ամբողջ վեբ սրահը տոնակատարության համար, որը, ինչպես միշտ, ավելի շատ ուժի ցուցադրության հետ կապ ուներ, քան Հոբելյարի։ Հյուրերը հիմնականում գործարար գործընկերներ էին, ազդեցիկ քաղաքական գործիչներ, հայտնիներ, մարդիկ, որոնց հետ Վահրամը հազիվ էր կարողանում շփվել, որոնք ներկայանում էին ավելի շատ հզոր Աշոտ Պողոսյանի հետ լավ հարաբերություններ պահպանելու հետաքրքրությունից, քան նրա որդու հանդեպ որը իրական ջերմությունից։ Մի երեկո, որը կմտնի անվերջության հայացքի պատմության մեջ, հայտարարեց Աշոտը, անձամբ վերահսկելով սրահի ձավորումը։ Ուզում եմ, որ ամեն ինչ կատարյալ լինի։ Բացարձակապես կատարյալ։ Անահիտին հանձնարարվել էր բացառապես սպասարկել գլխավոր սեղանը, որտեղ նստելու էին Աշոտը, Վահրամը ամենահեղինակավոր հյուրերը։ Դա պատահական չէր։ Նա ճանաչված էր որպես ռեստորանի ամենազուսպ արդյունավետ աշխատակիցը, էական որակներ, նման կարևոր երեկոյին տնօրենի փոփոխական բնավորության հետ գործ ունենալու համար։ Երբ առաջին հյուրերը սկսեցին ժամանել, Վահրամն արդեն նստած էր հոր աջ կողմում, հագին անթերի կոստյում, որը չէր կարողանում թաքցնել նրա անհարմարությունը։
Նրա աչքերը նյարդայնացած շրջում էին սրահում, ինչպես ծուղակն ընկած կենդանի, որը փախուստի ճանապարհ է փնտրում։ Հենց այդ պահին նա նկատեց Անահիտին, որը զգուշորեն մտնում էր ծառայողական մուտքով, ձեռքին շամպայնի գավաթներով սկուտեղ։ Կարճ ակնթարթով նրանց հայացքները կրկին հանդիպեցին, նա շուրթերով մի նուրբ շարժում արեց, որը նա մեկնաբանեց որպես շնորհավոր։ Խնջույքի առաջին ժամն անցավ առանց միջադեպերի։ Աշոտը իր տարերքի մեջ ճառում էր որդու որակների մասին, թե նրա խոսքերն ավելի շատ չարդարացված սպասումների ցանկի էին նման, քան անկեղծ գովասանքի։ Վահրամը պահպանում էր քաղաքավարի ժպիտը, պատշաճ պահերին գլխով համաձայնում, ծածնելով, թե չի նկատում որոշ հյուրերի վատ թաքցրած խղճահարության հայացքները։ Ամեն ինչ սկսեց փլուզվել, երբ գլխավոր խոհարարն անձամբ բերեց հիմնական ուտեստը։ Բացառիկ ստեղծագործություն երիտասարդ Պողոսյանի ծննդյան առթիվ, հայտարարեց խոհարարը, ներկայացնելով Գառան մսի հազվագյուտ սնկերի բարդ կոմպոզիցիա։ Ոգեշնչված Տոսկանայի գաստրոնոմիական ավանդույթներով, այն տարածաշրջանի, որտեղից սերում էր հանգուցյալ տիկին Էլիզայի ընտանիքը։ Վահրամի մոր հիշատակումը նկատելի փոփոխություն առաջացրեց մթնոլորտում։ Աշոտը, որն արդեն սովորականից ավելի շատ շամպայն էր խմել, տեսանելիորեն լարվեց։ Նրա աչքերը հանկարծակի կոշտացած հարվեցին որդուն, որը փորձում էր ժպիտով գլխի շարժումով շնորհակալություն հայտնել խոհարարին։ Որդիս պետք է պատշաճ կերպով շնորհակալություն հայտնի, ասաց Աշոտը, նրա ձայնը բարձրացավ խոսակցությունների խշշոցից վեր։ Ի վերջո, ամեն օր չէ, որ երկրի ամենահայտնի խոհարարներից մեկը բացառապես քեզ համար ուտեստ է ստեղծում։ Սեղանի շուրջ լռություն տիրեց։ Վահրամը, զգալով իր վրա հարված հայացքների ծանրությունը, վերցրեց իր բջջային հեռախոսը, շնորհակալական հաղորդագրություն գրելու համար, բայց հայրը կտրուկ շարժումով խլեց սարքը նրա ձեռքերից։ Ոչ, ոչ։ Այսօր ոչ մի հաղորդագրություն։ 28 տարեկան է, ի սեր Աստծո։ Տղամարդը պետք է օգտագործի իր սեփական ձայնը։ Աշոտի խոսքերը, լի ալկոհոլով կուտակված հիասթափությամբ, արձագանքեցին այժմ լիովին լռած սրահում։ Վահրամը, գունատված, ձեռքերով մի ժեստ արեց, որով աղաչում էր հորը դադարեցնել, բայց դա միայն ավելի սնուցեց Աշոտի աճող զայրույթը։ Տեսեք միայն, ասաց նա, ոտքի կանգնելով մատնացույց անելով որդու ձեռքերը։ Ահա թե ինչպես է նա շփվում։ Ժեստերով։ Ինչպես մի պարզունակ։ Աշոտը ծիծաղեց, կոշտ առանց հումորի ձայնով։ Գիտեք, որքան եմ ծախսել, փորձելով նրան ստիպել նորմալ խոսել։ Միլիոններ։ Ամբողջ աշխարհի մասնագետներ։ Եվ ինչի՞ համար։ Որպեսզի նա նախընտրի ձեռքերը շարժել ինչպես մի խուլ, պարոն։ Անահիտի ձայնը, փափուկ, բայց հաստատուն, զարմացրեց բոլորին։ Նա կանգնած էր սեղանի կողքին, աչքերը հառած Աշոտին, նրա ուղիղ կեցվածքը արժանապատվություն էր հաղորդում, որը հակասում էր նրա ենթակա դիրքին։ Բառը, որը փնտրում եք, խուլ է։ Աշոտը շրջվեց դեպի նա, աչքերը կիսով չափ փակած զարմանքի վրդովմունքի խառնուրդով։ Ինչպես ես համարձակվում ընդհատել։ Ձեր որդին խուլ է, պարոն Պողոսյան, շարունակեց Անահիտը, նրա ձայնն ուժգնացավ։ Դա հիվանդություն չէ, արատ չէ։ Դա պարզապես աշխարհը զգալու այլ ձե։ Սրահը սուզվեց խիտ, գրեթե շոշափելի լռության մեջ։ Հյուրերը նայում էին Անահիտից Աշոտին, իսկ նրանից Վահրամին, որը տեսարանը դիտում էր սարսափի հիացմունքի խառնուրդով։ Ոչ ոք երբեք այդպես չէր դիմակայել Աշոտ Պողոսյանին, առավելս մի աշխատակից։ Դու ազատված ես, հայտարարեց Աշոտը, նրա ձայնը թեթակի դողում էր։ Հավաքիր իրերդ անմիջապես հեռացիր իմ ռեստորանից։ Նահանջելու փոխարեն Անահիտը մի քայլ առաջ արեց։ Նախքան հեռանալս, կցանկանայի մի հարց տալ, պարոն Պողոսյան։ Դուք երբեք փորձել եք շփվել ձեր որդու հետ նրա բնական լեզվով։ Երբեք փորձել եք սովորել հայերեն ժեստերի լեզու։ Կոշտ ծիծաղ պոկվեց Աշոտի կոկորդից։ Ժեստերի լեզու։ Այդ ժեստերի բանը նրանց համար, ովքեր չեն կարողանում նորմալ մարդկանց պես խոսել։ Ինչու պետք է ժամանակս վատնեմ դրա վրա, երբ մի ամբողջ կարողություն եմ ծախսել նրա իմպլանտների թերապիաների վրա։ Այդ պահին Անահիտի հայացքում ինչ-որ բան փոխվեց։ Մի վճռականություն, որը նախկինում չկար, մի կայծ, որը վերածվեց բոցի։ Ես ձեզ առաջարկ ունեմ։ Աշոտը հոնքը բարձրացրեց, ավելի շատ հետաքրքրված, քան նրան լսելու պատրաստ։ Առաջարկ։ Մի մատուցողուհուց, ինձ։
Այո, իրականում, գրազ, պատասխանեց Անահիտն անվրդով։ Դուք հենց նոր ինձ ազատեցիք աշխատանքից, այնպես որ կորցնելու ոչինչ չունեմ։ Եթե ես կարողանամ ցույց տալ, որ ժեստերի լեզուն ոչ թե պարզապես ժեստերի բան է, այլ բարդ զարգացած լեզու, ունակ արտահայտելու ցանկացած գաղափար, որն արտահայտում է հայերենը, դուք ինձ կվերականգնեք աշխատանքի, կսկսեք սովորել ժեստերի լեզու, ձեր որդու հետ շփվելու համար։ Մի շշուկ անցավ սրահով։ Վահրամը, որը մինչ այդ ցնցված դիտում էր տեսարանը, կատաղի շարժումներ արեց ձեռքերով, աղաչելով Անահիտին դադարեցնել, քանի դեռ իրավիճակը չէր վատթարացել։ Աշոտը նկատեց շարժումը, նրա աչքերում չարամիտ մի բան փայլեց։ Գիտես ինչ։ Ես ընդունում եմ քո գրազը, բայց իմ պայմաններով։ Նա մի քայլ առաջ արեց, ներխուժելով Անահիտի անձնական տարածք։ Եթե դու կարողանաս շփվել իմ որդու հետ, օգտագործելով միայն այդ ժեստերը, ապացուցելով, որ դա իրական լեզու է, ես ոչ միայն քեզ կվերականգնեմ աշխատանքի, այլ կտամ 10 միլիոն դրամ պարգևաճար։ Անահիտի աչքերը մի փոքր լայնացան, բայց նա պահպանեց ինքնատիրապետումը։ Իսկ եթե ես ձախողվեմ։ Աշոտի ժպիտը լայնացավ, բացահայտելով կատարյալ սպիտակ ատամները։ Եթե դու ձախողվես, այստեղից կհեռանաս ոչ միայն առանց աշխատանքի, այլ ստիպված կլինես խոստովանել այս բոլոր հարգարժան հյուրերի առաջ, որ այդ ժեստերի լեզուն ոչ այլ ինչ է, քան ժեստերի մի խումբ այն մարդկանց համար, ովքեր չեն կարողացել սովորել խոսել նորմալ մարդկանց պես։ Եվ բացի այդ, ծնկաչոք կաղաչես, որ քեզ վերադարձնեն աշխատանքի։ Գերեզմանային լռություն տիրեց սրահում։ Վահրամը, թղթի պես գունատ, աղաչական հայացքով նայում էր Անահիտին։ Բայց նա, զարմանալիորեն, ժպտաց։ Ընդունում եմ ձեր պայմանները, պարոն Պողոսյան։ Բայց թույլ տվեք ավելացնել մեկը։ Եթե ես հաղթեմ գումարից աշխատանքի վերականգնումից բացի, դուք ստիպված կլինեք հրապարակայնորեն ներողություն խնդրել ձեր որդուց այս գիշերվա նվաստացման համար։ Օդում լարվածությունը գրեթե շոշափելի էր։ Հյուրերը, որոնք սկզբում անհարմար էին զգում տեսարանից, այժմ աճող հետաքրքրությամբ էին դիտում, ինչպես կենդանի դրամայի հանդիսատես, որը խոստանում էր անակնկալ ավարտ։ Պայմանավորվեցինք, վերջապես պատասխանեց Աշոտը, ձեռքը մեկնելով համաձայնությունը կնքելու համար։ Երբ Անահիտը սեղմեց նրա ձեռքը, նա չարամիտ ժպիտով ավելացրեց. Բայց որպեսզի ամեն ինչ ավելի հետաքրքիր լինի, եկեք դա անենք հիմա։ Բոլորի առաջ։ Անահիտը գլխով արեց, առանց որև վարանման նշան ցույց տալու։ Ինչպես կցանկանաք։ Աշոտը շրջվեց դեպի հյուրերը, թատերական ժեստով բացելով ձեռքերը։ Տիկնայք պարոնայք, թվում է, թե այս գիշեր մենք անսպասելի զվարճանք կունենանք։ Մեր մատուցողուհին, նա դադար տվեց, հասկանալով, որ չգիտի նրա անունը, ինչպես է անունդ։ Անահիտ Սարգսյան, պարոն։ Անահիտ Սարգսյանը կարծում է, որ կարող է շփվել իմ որդու հետ, օգտագործելով ժեստերի լեզու։ Տեսնենք, կկարողանա։ Արդյոք։ Շրջվելով դեպի Անահիտը, նա մատնացույց արեց Վահրամին, որը կարծես ուզում էր անհետանալ աթոռի մեջ։ Խոսիր իմ խուլ որդու հետ, գոռաց նա, դեմքը ծամածրված ծաղրի արտահայտությամբ։ Ցույց տուր բոլորիս, թե ինչի է ընդունակ այդ քո լեզուն։ Մարտահրավերն ընդունված էր այդ պահին, հյուրերի ցնցված լռության Վահրամի վախեցած հայացքի մեջ, Անահիտը մի քայլ առաջ արեց, որը ընդմիշտ կփոխեր այդ սրահում գտնվող բոլորի ճակատագիրը։ Գլուխ 3, խոսող ձեռքեր։ Անվերջության հայացքի վեբ սրահը երբեք նման բացարձակ լռության ականատես չէր եղել։ Արծաթե դանակ պատառաքաղներն անշարժ դրված էին ֆրանսիական ճենապակյա ափսեների կողքին, բյուրեղապակյա գավաթները կախված էին օդում, նույնիսկ ներկաների շնչառությունը կարծես մի պահ կանգ էր առել։ Բոլոր հայացքները հարված էին այդ ինքնաշեն բեմի կենտրոնին, որտեղ Անահիտ Սարգսյանը դիմակայում էր հզոր Աշոտ Պողոսյանի նետած մարտահրավերին։ Մի հանգստությամբ, որը հակասում էր միջավայրի լարվածությանը, Անահիտը քայլեց դեպի Վահրամը։ Նրա քայլերը վստահ էին, ուղիղ կեցվածքը փոխանցում էր մի ինքնավստահություն, որը ոչ ոք երբեք չէր նկատել զուսպ մատուցողուհու մոտ։ Նա կանգնեց երիտասարդ ժառանգի առջ, ում աչքերը տատանվում էին հորը դիմակայող մեկին տեսնելու սարսափի տարիներ շարունակ չզգացած հույսի փայլի մեջ։ Դե մենք սպասում ենք, սադրեց Աշոտը, վիսկիի գավաթը պտտեցնելով մատների մեջ։ Ցույց տուր մեզ այդ հրաշալի ժեստերի լեզուն, որն այդքան պաշտպանում ես։ Անահիտն անտեսեց սադրանքը։
Փոխարենը նա ուղիղ նայեց Վահրամի աչքերին, սահուն ու ճշգրիտ շարժումներով նրա ձեռքերը սկսեցին պարել օդում, ձավորելով նշաններ, որոնք ներկաների մեծամասնության համար պատահական ժեստերից ավելին չէին, բայց որոնք ստիպեցին երիտասարդ Պողոսյանի աչքերին ճանաչումից լայնանալ։ Բարի երեկո։ Իմ անունն Անահիտ է։ Մի վախեցիր։ Ես այստեղ եմ օգնելու համար։ Վահրամի դեմքի փոփոխությունն ակնթարթային էր տեսանելի բոլորին։ Տարիների մեկուսացումն ու ամոթը տեղի տվեցին մի զարմանքի, որը շուտով վերածվեց մաքուր հուզմունքի։ Նրա ձեռքերը սկզբում դողալով կամաց-կամաց պատասխանեցին. Դու գիտես հայերեն ժեստերի լեզու։ Իսկապես։ Անահիտը ժպտաց, նրա մատները շարունակում էին բառեր նկարել օդում գրեթե հիպնոսացնող նրբագեղությամբ։ Այո, գիտեմ։ Եվ ուզում եմ, որ իմանաս, դու այստեղ մենակ չես։ Աճող շշուկ անցավ սրահով։ Հյուրերը սկզբում անհարմար զգալով, այժմ հիացմունքով հետում էին այդ լուր խոսակցությանը, որը պարադոքսալ կերպով ավելի խոսուն էր թվում, քան նույն տարածքում տարիներ շարունակ արտասանված բազմաթիվ սնապարծությունները։ Սա ինչ-որ հնարք է, ընդհատեց Աշոտը, նրա դեմքը սկսում էր կարմրել։ Մի քանի հիմնական նշան, սերտած տպավորություն գործելու համար։ Գրազ եմ գալիս, որ չի կարող իրական խոսակցություն վարել։ Անահիտը շրջվեց դեպի նա, աչքերը փոխանցում էին մի վճռականություն, որը ստիպեց գործարարին աննկատ նահանջել։ Ինչու չենք ստուգում դա, պարոն Պողոսյան։ Խնդրեք ձեր որդուն, որ ինձ ցանկացած հարց տա։ Ցանկացած։ Աշոտը մի պահ վարանեց, շփոթված մատուցողուհու վստահությունից։ Բայց շուտով վերականգնեց ինքնատիրապետումը, հրամայական ձայնով դիմեց որդուն։ Վահրամ, ռեստորանի մասին կոնկրետ հարց տուր։ Մի բան, որը նա նախապես չէր կարող իմանալ։ Վահրամը գլխով արեց, այժմ ավելի վստահ շարժումներով նրա ձեռքերը ձակերպեցին բարդ հարցը անվերջության հայացքի բացառիկ գինու մառանի մասին, ներառելով մանրամասներ կոնկրետ տարեթվերի պահպանման տեխնիկայի վերաբերյալ։ Անահիտը ոչ միայն հասկացավ հարցը, այլ պատասխանեց տեխնիկական ճշգրտությամբ, որը տպավորեց նույնիսկ տեսարանը դիտող սոմելիեին, ժեստերի լեզվով մանրամասնելով կլիմայական վերահսկողության գործընթացները նշված տարեթվերի առանձնահատկությունները։ Նա կարող էր ուսումնասիրել գինիների մասին, պնդեց Աշոտը, նրա տոնը մատնում էր հուսահատության սկիզբը։ Դա ոչինչ չի ապացուցում։ Հյուրերից մեկը, հայտնի նյարդավիրաբույժ, որը մինչ այդ լուր հետում էր ամեն ինչին, ոտքի կանգնեց։ Պարոն Պողոսյան, եթե թույլ տաք մի առաջարկ։ Որպես բժիշկ, կարող եմ հավաստիացնել, որ այն, ինչ մենք տեսնում ենք, հնարավոր չէ կարճ ժամանակում փորձել։ Այն սահունությունը, որով նրանք երկուսն էլ շփվում են, ենթադրում է տարիների պրակտիկա։ Ճիշտ այդպես, բացականչեց մեկ այլ հյուր, համալսարանի պրոֆեսոր։ Մենք ականատես ենք լինում հայերեն ժեստերի լեզվի առաջադեմ մակարդակի ցուցադրությանը։ Շարահյուսությունը, դիմախաղը, դասակարգիչները։ Սա ամբողջական բարդ լեզու է, որն օգտագործվում է իրական ժամանակում։ Աշոտը, տեսանելիորեն անհարմար զգալով իրավիճակի ընթացքից, մեկ կումով դատարկեց իր գավաթը։ Լավ, ուրեմն։ Շարունակենք այս ներկայացումը։ Նա շրջվեց դեպի խոհարարը, որն աճող հետաքրքրությամբ հետում էր ամեն ինչին։ Պիեր, բացատրիր այս երիտասարդին այսօրվա ամբողջական ճաշացանկը։ Բոլոր ուտեստները, բաղադրիչները, տեխնիկաները։ Տեսնենք, կկարողանա։ Նա դա թարգմանել։ Ֆրանսիացի խոհարարը, բարձրահասակ նիհար, մանրակրկիտ խնամված բեղերով, մոտեցավ սկսեց իր ուժեղ առոգանությամբ մանրամասնել հատուկ առիթի համար ստեղծված համտեսի ճաշացանկի յուրաքանչյուր տառը։ Նա խոսում էր ռեդուկցիաների, էմուլսիաների, վակուումային եփման տեխնիկաների, աշխարհի բոլոր անկյուններից ներմուծված բաղադրիչների մասին, գաստրոնոմիական բարդ տերմիններ նույնիսկ խոհարարական բառապաշարին տիրապետողի համար։ Անահիտը չվարանեց։ Նրա ձեռքերը ճշգրտությամբ թարգմանում էին յուրաքանչյուր տերմին, երբեմն ստիպված լինելով ստեղծել նկարագրական դասակարգիչներ այն հասկացությունների համար, որոնք ժեստերի լեզվում կոնկրետ նշաններ չունեին, բայց միշտ պահպանելով սահունությունն ու պարզությունը։ Վահրամն իր հերթին կլանում էր յուրաքանչյուր տեղեկություն տեսանելի հիացմունքով, երբեմն հարցեր տալով, որոնք Անահիտն անմիջապես փոխանցում էր խոհարարին։ Տարիներ շարունակ առաջին անգամ Վահրամ Պողոսյանն ակտիվորեն մասնակցում էր իր հոր ռեստորանում տեղի ունեցող խոսակցությանը։ Նրա աչքերը փայլում էին այնպես, ինչպես ներկաները երբեք չէին տեսել, նրա նախկինում կաշկանդված մարմինն այժմ առաջ էր թեքվել իրական հետաքրքրությամբ, ձեռքերը շարժվում էին աճող վստահությամբ։
Անհավանական է, մրմնջաց սեղանի կենտրոնին մոտ նստած մի բարձրաշխարհիկ տիկին։ Կարծես նրան առաջին անգամ ենք տեսնում։ Մեկնաբանությունը թե ցածր, Աշոտին հարվածեց ֆիզիկական հարվածի պես։ Նրա հայացքում ինչ-որ բան փոխվեց, զարմանքի ավելի խորը հուզմունքի խառնուրդ, որը քչերն այնտեղ կարող էին ճանաչել։ Շատ կարճ մի պահ թվաց, թե ցավալի գիտակցում է սկսում արթնանալ այն մարդու մեջ, որը սովոր էր աշխարհը ծռել իր կամքին։ Բայց պահն արագ անցավ։ Հավաքելով իր ամբարտավանության բեկորները, Աշոտը ուժգին ծափ տվեց, ընդհատելով Անահիտի, Վահրամի խոհարարի միջ փոխազդեցությունը։ Շատ տպավորիչ է, պետք է խոստովանեմ։ Բայց դա դեռ բավարար չէ ձեր տեսակետն ապացուցելու համար, Օրիորդ Սարգսյան։ Անահիտը շրջվեց դեպի նա, հայացքում լուռ հարց։ Ուզում եմ իմանալ, ինչպես է սովորել այս ամենը, պահանջեց Աշոտը, նրա ձայնում խառնված էին հետաքրքրասիրությունն ու անվստահությունը։ Մատուցողուհի, ժեստերի լեզվի սահուն իմացությամբ։ Սա սովորական չէ։ Ինչ է թաքնված այս ամենի հետում։ Մի պահ լռություն տիրեց սրահում։ Անահիտը հայացքով խոսեց Վահրամի հետ, որը թեթակի գլխով արեց, կարծես թույլտվություն տալով շարունակելու։ Ես միայն մատուցողուհի չեմ, պարոն Պողոսյան, վերջապես պատասխանեց նա։ Այստեղ աշխատելուց առաջ ես հայերեն ժեստերի լեզվի թարգմանիչ էի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում։ Հավաստագրված բարդ բժշկական համատեքստերում մասնագիտացմամբ։ Աշոտը ջակատը գնջրեց։ Եվ ինչու պետք է ինչ-որ մեկը թողնի նման կարիերան, սեղաններ սպասարկելու համար։ Հարցը կախված մնաց օդում, խիտ մառախուղի պես։ Անահիտը խորը շունչ քաշեց, նրա աչքերը մի պահ շեղվեցին դեպի քաղաքը, որը տարածվում էր համայնապատկերային պատուհաններից այն կողմ։ Երբ նա նորից նայեց Աշոտին, նրա հայացքում նոր բան կար, վերահսկվող խոցելիություն, կայացված որոշում։ Կյանքում ոչ բոլոր ընտրություններն են հիմնված մասնագիտական հավակնությունների կամ փողի վրա, պարոն Պողոսյան, ասաց նա հանգիստ, բայց հաստատուն ձայնով։ Որոշները պայմանավորված են հանգամանքներով, որոնք մեր վերահսկողությունից դուրս են։ Ինչ տեսակի հանգամանքներ, պնդեց Աշոտը, այժմ իրապես հետաքրքրված։ Անահիտը նայեց Վահրամին, որն ուշադիր հետում էր նրան, ակնհայտորեն որսալով նրա շուրթերով ձավորված յուրաքանչյուր բառ։ Ապա նա սկսեց նշաններ անել, միաժամանակ խոսելով, թույլ տալով նրան հետել իր պատմությանը։ Ես ժեստերի լեզու սովորել եմ եղբորս պատճառով, բացահայտեց նա։ Ռաֆայելը ծնվել է խուլ, ինչպես ձեր որդին։ Մենք մեծացել ենք, շփվելով նշանների միջոցով, որոնք սկզբում ինքներս էինք հորինում։ Երբ նա դպրոց գնաց, ես սկսեցի պաշտոնապես ուսումնասիրել ժեստերի լեզուն, նրան օգնելու համար։ Վերջում սիրահարվեցի լեզվին, որոշեցի այն դարձնել իմ մասնագիտությունը։ Հյուրերը լսում էին հարգալից լռությամբ։ Նույնիսկ Աշոտը կարծես մի պահ զինաթափված էր այդ պատմության անկեղծությունից։ Ես 6 տարի աշխատել եմ որպես թարգմանիչ, շարունակեց Անահիտը։ Դա աշխատանքից ավելին էր, կոչում էր։ Ես օգնում էի խուլ մարդկանց շփվել բարդ բժշկական խորհրդատվությունների, դատական նիստերի, նրանց կյանքի վճռորոշ պահերին։ Եվ հետո հարցրեց Աշոտը, երբ նա դադար տվեց։ Անահիտը խորը շունչ քաշեց։ Հետո տեղի ունեցավ մի բան, որը փոխեց ամեն ինչ։ Ես ստիպված էի հեռանալ խուլերի համայնքից։ Թարգմանչի աշխատանքը չափազանց ցավոտ դարձավ։ Ինձ հեռավորություն էր պետք, անանուն աշխատանք, որտեղ կարող էի պարզապես գոյություն ունենալ, առանց հիշողությունների։ Նա նայեց շքեղ սրահին։ Այս վայրն այնքան հեռու էր թվում այն աշխարհից, որ որոշեցի, որ այն կատարյալ կլինի։ Նրա խոսքերին հաջորդեց հարգալից լռություն։ Նույնիսկ ներկաների մեջ ամենացինիկները կարող էին զգալ նրա պատմության իսկությունը։ Հատկապես Վահրամը նրան դիտում էր շոշափելի հուզմունքով, կարծես նրա մեջ տեսնելով իր սեփական մեկուսացման հաղթահարման ճանապարհի արտացոլումը։ Ուրեմն, ասաց Աշոտը, խախտելով լռությունը, դու թողեցիր թարգմանչի կարիերան, այստեղ թաքնվելու, սեղաններ սպասարկելու համար։ Արամարական տոնը ինչ-որ բան փոխեց Անահիտի հայացքում։ Խոցելիությունը տեղի տվեց երկաթե վճռականության։ Ես չեմ թաքնվել, պարոն Պողոսյան։ Ես գոյատել եմ։ Եվ ինչպես տեսնում եմ, ես միակը չեմ այս ռեստորանում, որը ստիպված է եղել թաքցնել, թե ով է իրականում։ Նրա աչքերն իմաստալից ուղղվեցին դեպի Վահրամը, որը հայացքը հառել էր նրան, կլանելով յուրաքանչյուր բառ, յուրաքանչյուր նշան։ Աշոտը հետեց նրա հայացքին, մի կարճ պահ նրա դեմքով ամոթի նման մի բան անցավ։
Բայց շուտով նրա արտահայտությունը նորից կոշտացավ։ Այս ամենը շատ հուզիչ է, Օրիորդ Սարգսյան, բայց դա դեռ չի պատասխանում իմ սկզբնական հարցին։ Ինչու՞մ պետք է որդիս օգտագործի այդ ժեստերի լեզուն, երբ ես մի ամբողջ կարողություն եմ ծախսել, որպեսզի նա կարողանա խոսել նորմալ մարդու պես։ Հարցը որոշ հյուրերի մոտ դժգոհության արտահայտություններ առաջացրեց։ Վահրամը տեսանելիորեն լարվեց, նրա աչքերը լցվեցին վիրավորանքով։ Անահիտը, սակայն, պահպանեց հանգստությունը։ Որովհետև դա նրա բնական լեզուն է, պարոն Պողոսյան, պարզապես պատասխանեց նա։ Ճիշտ այնպես, ինչպես հայերենը ձերն է։ Եվ յուրաքանչյուր մարդ արժանի է իր սեփական լեզվով արտահայտվելու հիմնարար իրավունքին։ Նրա խոսքերն արձագանքեցին լուր սրահում, գրելով մի կշիռ, որը շատ ավելին էր, քան այդ գիշերը, այդ մարտահրավերը։ Առաջին անգամ հզորը անվերջության հայացքը թվում էր մի վայր, որտեղ վաղուց լռեցված ճշմարտությունները վերջապես ձայն էին գտնում, հեգնաբար ձեռքերի միջոցով, որոնք խոսում էին առանց որևէ ձայն արձակելու։ Գլուխ 4. Խախտված լռությունը։ Անվերջության հայացքի սրահն այդ գիշեր վերածվել էր մի այլ բանի։ Այն այլս պարզապես շքեղության բեմ չէր, որտեղ Երանյան էլիտան ցուցադրում էր իր զարդերն ու ազդեցությունը շամպայնի գավաթների անարտասանելի անուններով ուտեստների միջ։ Այժմ այն մի բեմ էր, որտեղ ծավալվում էր լուր հեղափոխություն, որտեղ վաղուց թաղված ճշմարտությունները դուրս էին գալիս մակերես, որտեղ Աշոտ Պողոսյանի իշխանությունը, նախկինում անվիճելի, սկսում էր ցույց տալ իր առաջին ճաքերը։ Դուք ասացիք, որ 6 տարի աշխատել եք որպես թարգմանիչ, վերսկսեց Աշոտը, նրա տոնը դեռս թերահավատ էր, բայց ավելի քիչ ագրեսիվ։ Եվ հիմա ուզում եք ինձ ստիպել հավատալ, որ թողել եք խոստումնալից կարիերան, իմ ռեստորանում սեղաններ սպասարկելու համար։ Ինչո՞վ։ Ինչ է իրականում տեղի ունեցել։ Անահիտը զգաց բոլոր հայացքներն իր վրա։ Սպասողական լռությունը ծանրացել էր նրա ուսերին։ Նրա կողքին Վահրամը լարված հետում էր նրան, կարծես կարողանար կլանել նրա շուրթերով ձավորված յուրաքանչյուր բառ։ Մի պահ նա վարանեց։ Իր պատմության այդ մասը մի տարածք էր, որը նա հազվադեպ էր այցելում, նույնիսկ իր ամենանվիրական մտքերում։ Եղբայրս, Ռաֆայելը, նկարիչ էր, սկսեց նա, ցածր, բայց հաստատուն ձայնով։ Տաղանդավոր նկարիչ, որը, չնայած խուլ լինելուն կամ գուցե դրա շնորհիվ, աշխարհը տեսնում էր յուրահատուկ զգայունությամբ։ Նրա կտավները որսում էին լույսի զգացմունքների նրբերանգներ, որոնք մեզանից շատերը, ձայների բռնակալությանը գերի, երբեք չենք նկատում։ Այն պատկերները, որոնք տարիներ շարունակ փորձում էր ճնշել, այժմ վերադառնում էին ցավալի հստակությամբ։ Ռաֆայելն իր ինքնաշեն արվեստանոցում, մինչ արմունկները ներկոտ, ժպտում էր այն անկեղծ ուրախությամբ, որը կարծես լուսավորում էր այն փոքրիկ բնակարանը, որը նրանք կիսում էին։ Մենք դեռահասությունից ի վեր միայն երկուսով էինք, շարունակեց նա։ Մեր ծնողները չէին ընդունում նրա խլությունը։ Կարծում էին, որ դա ուղղման ենթակա արատ է, ոչ թե տոնելու ինքնություն։ Երբ նա հրաժարվեց լսողական սարքեր գրելուց, շարունակեց շփվել բացառապես ժեստերի լեզվով, նրանք նրան համարեցին խայտառակություն ընտանիքի համար։ Վահրամն անհարմար շարժվեց իր աթոռին, նրա հայացքը հանդիպեց Անահիտի հայացքին, այդ ընդհանուր փորձի փոխադարձ ճանաչմամբ։ Մենք միասին հեռացանք տնից, երբ ես 19 տարեկան էի, իսկ նա 17։ Սկզբում դժվար էր, բայց մենք կառուցեցինք մեր կյանքը։ Ես աշխատում սովորում էի, դարձա թարգմանիչ։ Նա վաճառում էր իր կտավները, սկսեց ճանաչում ձեռք բերել անկախ արվեստի շրջանակներում։ Մենք պլաններ ունեինք, երազանքներ, նրա ձայնը մի պահ կտրվեց։ Մինչ որ 3 տարի առաջ Ռաֆայելը վթարի ենթարկվեց։ Սրահում բացարձակ լռություն էր։ Նույնիսկ Աշոտը կարծես կլանված էր պատմությամբ, նրա սկզբնական թերահավատությունը տեղի էր տվել անկեղծ ուշադրության։ Դա փողոցն անցնելիս էր։ Վարորդը չէր տեսել նրա ազդանշանը, չէր նկատել, որ նա չի կարող լսել ազդանշանը, Անահիտը խորը շունչ քաշեց, զսպելով հուզմունքը։ Նա շաբաթներով հիվանդանոցում մնաց։ Ես թարգմանում էի նրա համար յուրաքանչյուր բժշկական խորհրդատվության, յուրաքանչյուր միջամտության ժամանակ։ Վերջում բժիշկներին հաջողվեց փրկել նրան, բայց նա դադար տվեց, աչքերը մի պահ կորան քաղաքի լույսերի մեջ, պատուհաններից այն կողմ։ Նրա ձեռքերը վնասվեցին։ Նույն այն ձեռքերը, որոնք գլուխգործոցներ էին նկարում, որոնք այդքան խոսում էին։ Այժմ հազիվ էին կարողանում վրձին պահել։ Կարեկցանքի շշուկ անցավ սրահով։ Սեղանի մոտ նստած մի տարեց տիկին զգուշորեն սրբեց արցունքը։ Ռաֆայելը խորը դեպրեսիայի մեջ ընկավ։
Նկարիչ, առանց իր ձեռքերի, խուլ, իր հիմնական հաղորդակցման միջոցը վնասված։ Կարծես 2 անգամ կորցրած լիներ իր ձայնը։ Ես փորձում էի օգնել նրան ամեն կերպ, բայց նա գնալով ավելի էր փակվում իր մեջ։ Մի օր տուն վերադարձա գտա նրան։ Անահիտը կանգ առավ, չկարողանալով շարունակել։ Վահրամը, նկատելով նրա տառապանքը, ոտքի կանգնեց, բոլորի համար անսպասելի, բռնեց նրա ձեռքը մխիթարության ժեստով։ Դա նրանց միջ առաջին ֆիզիկական շփումն էր, լի փոխըմբռնմամբ համերաշխությամբ։ Նա փորձել էր, Անահիտը խորը շունչ քաշեց, ինքն իրեն հավաքելով։ Ռաֆայելը ողջ մնաց, բայց դա կոտրման կետ էր նա ինձ համար։ Նրան այդ վիճակում տեսնելը իմանալով, որ չեմ կարողանում հասնել նրան, որ չեմ կարող փրկել նրան իր սեփական հուսահատությունից։ Ինչ-որ բան կոտրվեց իմ մեջ։ Նրա աչքերը հանդիպեցին Վահրամի աչքերին, նա շարունակեց նշաններ անել, խոսելով. Ռաֆայելը գնաց մարզերում գտնվող վերականգնողական կլինիկա։ Մենք միասին որոշեցինք, որ այդպես ավելի լավ կլինի։ Նրան մասնագիտացված խնամք էր պետք, որը ես չէի կարող ապահովել, իսկ ինձ հեռավորություն էր պետք, լիովին չփլուզվելու համար։ Աշոտը, որը մինչ այդ լուր լսում էր, առաջ թեքվեց։ Եվ հենց այդ ժամանակ դու եկար աշխատելու անվերջության հայացքում։ Անահիտը գլխով արեց։ Ինձ մի աշխատանք էր պետք, որը անընդհատ չէր հիշեցնի այն, ինչ կորցրել էի։ Ինչ-որ բան, որը հնարավորինս տարբեր կլիներ իմ թարգմանչի աշխատանքից։ Մի բան, որտեղ կկարողանայի պարզապես մի որոշ ժամանակ անհետանալ։ Ուրեմն դու թաղեցիր քո տաղանդը, քո կրթությունը սեղաններ սպասարկելու համար։ Աշոտի տոնն այլս ծաղրական չէր, այլ անկեղծ տարակուսանքի։ Ես ոչինչ չեմ թաղել, պատասխանեց Անահիտն անսպասելի վճռականությամբ։ Պարզապես ինձ ժամանակ տվեցի ապաքինվելու համար։ Ռաֆայելն այժմ ավելի լավ է։ Նա տեխնիկաներ է մշակել, բերանով ոտքերով նկարելու համար։ Նա վերագտնում է իր արվեստը այնպիսի ձևով, որոնք մեզանից ոչ ոք չէր պատկերացնում։ Իսկ ես։ Նա նայեց Վահրամին, որը դեռ բռնած էր նրա ձեռքը։ Ես հասկացա, որ անցյալից փախչելը պատասխան չէ։ Որ այն ցավը, որից փորձում ենք խուսափել, հաճախ մեզ ուղղորդում է հենց այնտեղ, որտեղ պետք է լինենք։ Խորհրդածական լռություն տիրեց սրահում։ Դա այլս գիշերվա սկզբի լարված լռությունը չէր, ոչ էլ Աշոտի սադրանքներին հաջորդած անհարմար լռությունը։ Դա հարգալից, գրեթե ակնածալից լռություն էր, կարծես բոլոր ներկաները գիտակցում էին խոցելիության ճշմարտության այդ պահի մեծությունը։ Լռությունը խախտեց Վահրամը։ Նրա ձեռքերը սկսեցին շարժվել օդում, ձավորելով նշաններ, որոնք թե Անահիտը բարձրաձայն թարգմանում էր ներկաների համար, կարծես ուղղակիորեն խոսում էին յուրաքանչյուրի սրտի հետ։ Ամբողջ կյանքումս նշան արեց նա, մինչ Անահիտը ձայնավորում էր նրա խոսքերը, ինձ վերաբերվել են այնպես, կարծես իմ մեջ ինչ-որ բան այն չէ։ Կարծես իմ խլությունը ուղղման ենթակա թերություն լիներ, հաղթահարման ենթակա խոչընդոտ, թաքցնելու ենթակա ամոթ։ Նրա աչքերը հարվեցին Աշոտին, որն այդ գիշեր առաջին անգամ իսկապես անհարմար էր զգում։ Ես անցել եմ անթիվ վիրահատությունների, թերապիաների, բուժումների միջով։ Սովորել եմ շուրթեր կարդալ, ձայնս մոդուլացնել նորմալ թվալու համար, թաքցնել իմ խուլ ինքնությունը, հորս չամաչեցնելու համար իր կարոր ընկերների առաջ։ Բայց գիտեք, ինչ երբեք ինձ չեն առաջարկել։ Նրա ձեռքերն այժմ թեթակի դողում էին։ Իրապես շփվելու միջոց։ Արտահայտելու, թե ով եմ ես, ինչ եմ մտածում, ինչ եմ զգում։ Աշոտը շեղեց հայացքը, չկարողանալով դիմակայել որդու ձեռքերի ճշմարտությանը։ Առաջին անգամ ժեստերի լեզվի հետ շփվել եմ գաղտնի, առցանց տեսանյութերի միջոցով։ Սովորել եմ ինքնուրույն, թաքուն, վախենալով, որ կբացահայտվեմ։ Որովհետև հորս համար ձեռքերով խոսելը պարտություն ընդունել էր։ Դա հաստատում էր, որ բուժումների վրա ծախսված այդ բոլոր միլիոններն իզուր էին։ Դժգոհության շշուկ անցավ սեղանով, քննադատական հայացքներն այժմ ուղղված էին Աշոտին, որը կարծես փոքրանում էր իր աթոռին։ Բայց դրանք իզուր չէին, շարունակեց Վահրամը, նրա ձեռքերը շարժվում էին աճող վստահությամբ։ Իմպլանտներն օգնում են ինձ ընկալել ձայները, թերապիան սովորեցրել է ինձ ձայնավորել, երբ անհրաժեշտ է։ Բայց ժեստերի լեզուն ինձ ձայն տվեց։ Մի ձայն, որը կախված չէ սարքերից կամ որը մեկի հավանությունից։ Մի ձայն, որը լիովին իմն է։ Անահիտը թարգմանում էր յուրաքանչյուր բառ զսպված հուզմունքով, նրա պարզ ձայնը լցնում էր սրահը, մինչ Վահրամի ձեռքերը աճող խոսունությամբ պարում էին օդում։
Այս գիշեր, շարունակեց նա, առաջին անգամ ես ինձ օտար չեմ զգում հենց իմ հոր ռեստորանում։ Ես ինձ թերի կամ անկատար չեմ զգում։ Շնորհիվ Անահիտի, ես վերջապես կարող եմ լսելի լինել, հեգնաբար, առանց որը ձայն արձակելու։ Հյուրերը, տեսանելիորեն հուզված, սկսեցին ինքնաբուխ ծափահարել։ Դա փորձված ներկայացում դիտողի քաղաքավարի ծափահարությունը չէր, այլ անկեղծության հազվագյուտ պահի ականատես դարձածի իրական արձագանքը, այդ սովորաբար արտաքին տեսքով գերիշխող միջավայրում։ Աշոտն անշարժ մնաց իր աթոռին, դեմքը անթափանց դիմակ։ Երբ ծափահարությունները դադարեցին, նա վերջապես խոսեց սովորականից ավելի ցածր ձայնով. «Ինչու երբեք ինձ չես ասել սա, Վահրամ»։ Երիտասարդը տխուր ժպտաց, նրա ձեռքերը ձավորեցին նշաններ, որոնք Անահիտը շարունակում էր թարգմանել։ «Ինչպես կարող էի, հայր։ Դու երբեք չես սովորել իմ լեզուն»։ Այդ պատասխանի պարզությունը կարծես անհամաչափ ուժով հարվածեց Աշոտին։ Այդ գիշեր առաջին անգամ, գուցե տարիներ շարունակ առաջին անգամ, հզոր գործարարն իսկապես անխոս էր թվում։ Հենց այդ պահին Լուսինե Մովսիսյանը, ռեստորանի գործադիր տնօրենը, զգուշորեն մոտեցավ։ Միշտ անթերի իսկ կոստյումով, Լուսինեն հայտնի էր իր զուսպ արդյունավետությամբ Աշոտի հանդեպ անսասան հավատարմությամբ։ Բայց նրա դեմքն այժմ արտահայտում էր անսովոր վճռականություն։ «Պարոն Պողոսյան», ասաց նա հաստատուն, բայց հարգալից ձայնով, կարծում եմ, որ գրազի վերաբերյալ որոշում պետք է կայացվի։ Անահիտը հստակորեն ցուցադրեց իր սահուն տիրապետումը ժեստերի լեզվին, այս լեզվի օրինականությունը, որպես հաղորդակցման միջոց։ Աշոտը նրան նյարդայնացած հայացք նետեց միջամտության համար, բայց Լուսինեն անսասան շարունակեց. «Որպես աշխատակիցների բարեկեցության համար պատասխանատու տնօրեն, ես չեմ կարող լուռ մնալ այն ամենի առջ, ինչի ականատեսը եղա այս գիշեր»։ Անահիտը ոչ միայն հաղթեց գրազը, այլ բոլորիս արժեքավոր դաս տվեց հաղորդակցության, հարգանքի արժանապատվության մասին։ Այլ աշխատակիցներ սկսեցին մոտենալ, խոհարար Պիերը, սոմելիե Կարենը, մետրդոտել Անտրանիկը։ Նրանցից յուրաքանչյուրը, սովորաբար ենթարկվելով Աշոտի կամքին, այժմ կարծես քաջություն էր գտնում Լուսինեի վերաբերմունքից։ «Պարոն Պողոսյանը միշտ մեզ սովորեցրել է, որ անվերջության հայացքը ներկայացնում է գերազանցության գագաթնակետը», ասաց Պիերն իր ուժեղ առոգանությամբ։ «Բայց այս գիշեր ես հասկացա, որ գերազանցությունն առանց մարդասիրության դատարկ է։ Եթե դուք ազատեք Անահիտին այն ամենից հետո, ինչի ականատեսը եղանք, ես չեմ կարողանա շարունակել որպես այս հաստատության խոհարար։ Ոչ էլ ես, որպես սոմելիե», ավելացրեց Կարենը։ Մեկ առ մեկ աշխատակիցներն իրենց համերաշխությունն էին հայտնում Անահիտին Վահրամին։ Անհավանականը տեղի էր ունենում։ Աշոտ Պողոսյանի կայսրությունը դեմ էր դուրս գալիս նրան, ոչ թե բռնությամբ կամ բացահայտ ապստամբությամբ, այլ հավաքական հիասթափության լուռ անզիջում ալիքով։ Հյուրերը վատ թաքցրած հիացմունքով հետում էին տեսարանին։ Ամեն օր չէ, որ կարելի է ականատես լինել այդքան հզոր մարդու անկմանը իրական ժամանակում, իր սեփական տիրույթներում։ Աշոտը շուրջը նայեց, զգալով այդ հայացքների ծանրությունը։ Նրա կայսրությունը, որը տասնամյակներ շարունակ կառուցվել էր այդքան հպարտությամբ, կարծես փլուզվում էր իր աչքի առաջ։ Եվ այդ փլուզման կենտրոնում իր սեփական որդին էր մի մատուցողուհի, որը, ինչ-որ անբացատրելի կերպով, կարողացել էր անել այն, ինչ ոչ ոք երբեք չէր կարողացել։ Լիովին լռեցնել նրան։ Գլուխ 5. Կայսրության անկումը։ Աշոտ Պողոսյանը երբեք չէր պատկերացնի, որ իր իսկ ծննդյան օրը կդառնա այն օրը, երբ իր կայսրությունը կսկսի փլուզվել։ Նստած իր բարձր թիկնակով աթոռին, որն ավելի շատ գահի էր նման, նա անհավատությամբ դիտում էր իր արջ ծավալվող տեսարանը։ Իր աշխատակիցները, նախկինում հնազանդ վախեցած, այժմ լուռ դիմադրության պատնեշ էին կազմել Անահիտի Վահրամի շուրջ։ Իր հյուրերը երանյան հասարակության ազդեցիկ դեմքեր, որոնք սովորաբար մրցում էին իր ուշադրության բարեհաճության համար, այժմ նրան նայում էին արտահայտություններով, որոնք տատանվում էին դժգոհության, անհարմարության, նույնիսկ վատ թաքցրած բավարարվածության մեջ, ականատես լինելով այդքան հզոր մարդու թուլացմանը։ «Սա անհեթեթություն է», մրմնջաց նա, ավելի շատ իր համար, քան մյուսների։ Նրա ձայնը, նախկինում գերիշխող, այժմ փոքր էր թվում ընդարձակ սրահում։ «Ոչ, պարոն Պողոսյան», պատասխանեց Լուսինե Մովսիսյանը, գործադիր տնօրենը, մի վճռականությամբ, որը զարմացրեց նույնիսկ իրեն։ «Անհեթեթությունն այն էր, ինչի ականատեսը եղանք այստեղ այս գիշեր։ Դուք հրապարակայնորեն նվաստացրիք ձեր սեփական որդուն, ապա փորձեցիք մի աշխատակցուհու օգտագործել որպես այդ նվաստացման գործիք»։ Աշոտն ուղղվեց, փորձելով վերականգնել իր իշխանական կեցվածքը։
Ես եմ որոշում, թե ինչն է անհեթեթ իմ սեփական ռեստորանում, Լուսինե։ Իսկ ինչ վերաբերում է քեզ, նա մատնացույց արեց Անահիտին, այս ամբողջ ցուցադրությունը շատ հուզիչ էր, բայց դա չի փոխում այն փաստը, որ դու ընդհատեցիր մասնավոր տոնակատարությունը առաջացրիր այս կրկեսը։ Վահրամն այդ պահին շարժվեց, նրա ճշգրիտ ժեստերը գրավեցին բոլորի ուշադրությունը։ Անահիտը թարգմանեց. Հայր, Անահիտը հաղթեց այն գրազը, որը դու ինքդ առաջարկեցիր։ Նա ապացուցեց, որ ժեստերի լեզուն ամբողջական զարգացած լեզու է։ Ապացուցեց, որ ես լիովին ունակ եմ շփվելու, եթե ինձ թույլ տրվի օգտագործել իմ սեփական լեզուն։ Դա ոչինչ չի ապացուցում, առարկեց Աշոտը, բայց նրա ձայնն այլս նույն համոզմունքը չէր կրում։ Դա պարզապես մի պարզունակ է։ Պարզունակ։ Պրոֆեսոր Ալբերտ Վարդանյանի, ԵՊ լեզվաբանության մասնագետի հյուրերից մեկի խորը հարգված ձայնն ընդհատեց Աշոտին։ Ներեցեք, Պողոսյան, բայց որպես լեզվաբան չեմ կարող անտեսել այս սխալ պնդումը։ Այն, ինչի ականատեսը եղանք այստեղ, լիովին կառուցվածքավորված լեզվի տպավորիչ ցուցադրություն էր, սեփական քերականությամբ, բարդ շարահյուսությամբ ցանկացած հասկացություն արտահայտելու ունակությամբ, որն արտահայտում է խոսակցական հայերենը։ Համաձայնության շշուկներ անցան սրահով։ Աշոտը դավաճանված հայացք նետեց պրոֆեսորին, որը սովորաբար հաճախում էր իր ընդունելություններին օգտվում էր իր առատաձեռնությունից, որպես արվեստների հովանավոր։ Բացի այդ, շարունակեց պրոֆեսորը, ուղղելով բարակ շրջանակով ակնոցները, հետազոտությունները հաստատում են, որ վաղ տարիքից ժեստերի լեզվին ծանոթ խուլ երեխաները զարգացնում են լսող երեխաներին համեմատելի ճանաչողական հուզական հմտություններ։ Ժեստերով հաղորդակցության մեջ ոչ մի պարզունակ կամ ստորադաս բան չկա։ Իսկ իմ ծախսած միլիոնները, վերջապես պայթեց Աշոտը, նրա ինքնատիրապետման դիմակը լիովին փլուզվեց։ Միջազգային մասնագետները, իմպլանտները, թերապիաները։ Ամեն ինչ, որպեսզի նա կարողանար նորմալ լինել, որպեսզի կարողանար ստանձնել ընտանեկան բիզնեսը, առանց դիտվելու որպես խոլ, լրացրեց Անահիտը, նրա ձայնը փափուկ, բայց հաստատուն էր։ Պարոն Պողոսյան, ձեր որդին խուլ է։ Դա բուժման ենթակա հիվանդություն չէ, ոչ էլ թաքցնելու ենթակա ամոթ։ Դա նրա էության, նրա ինքնության մի մասն է։ Վահրամն այդ պահին ոտքի կանգնեց, նրա վճռական շարժումները, երբ նա կանգնեց սրահի կենտրոնում։ Նրա ձեռքերը սկսեցին շարժվել մի ելույթում, որն Անահիտը թարգմանում էր զսպված, բայց բոլորի համար լսելի հուզմունքով։ Ամբողջ կյանքումս ես փորձել եմ լինել այն որդին, որին դու ուզում էիր, հայր։ Ես թաքցրել եմ իմ խլությունը, կարծես դա ամոթալի գաղտնիք լիներ։ Ժպտացել գլխով եմ արել հասարակական միջոցառումներին, ծածնելով, թե հասկանում եմ խոսակցություններ, որոնցից միայն հատվածներ էի որսում։ Դիմացել եմ ցավոտ վիրահատությունների խոսքի թերապիայի անվերջ սեանսների, ոչ թե որովհետև դրանք օգնում էին ինձ ավելի լավ շփվել, այլ որովհետև դու հավատում էիր, որ դրանք ինձ նորմալ կդարձնեն։ Աշոտը գունատվեց, ձեռքերն ուժգին բռնել էին աթոռի բազկաթոռները։ Բայց գիտես, ինչ եմ հայտնաբերել, շարունակեց Վահրամը Անահիտի ձեռքերի ձայնի միջոցով, որ ես երբեք չեմ լինի այն որդին, որին դու պատկերացնում էիր։ Ոչ թե որովհետև խուլ եմ, այլ որովհետև ես քեզանից տարբեր մարդ եմ։ Ես ունեմ իմ սեփական երազանքները, իմ սեփական նպատակները։ Միայնակ արցունքը սահեց Աշոտի դեմքով, մի բան, որին այդ սենյակում ոչ ոք երբեք ականատես չէր եղել։ Ես չեմ ուզում ղեկավարել քո գաստրոնոմիական կայսրությունը, հայր։ Ես ուզում եմ ստեղծել իմ սեփական ճանապարհը։ Տարիներ շարունակ գաղտնի նկարել եմ, մշակել նախագծեր, որոնք քեզ երբեք չեն հետաքրքրել։ Ես ավարտել եմ գրաֆիկական դիզայնի բաժինը առցանց դասընթացների միջոցով, որովհետև դու հրաժարվում էիր ինձ համար քննարկել որևէ կարիերա, որը քո բիզնեսը ստանձնելը չէր։ Աշոտը թարթեց, անկեղծորեն զարմացած։ Դու ավարտել ես։ Երբ։ Ինչպես։ Մինչ դու կարծում էիր, թե ես պարզապես ժամանակ եմ վատնում համացանցում, ես սովորում էի։ Կառուցում էի մի ապագա, որը դու երբեք ինձ բացահայտ թույլ չէիր տա ունենալ։ Ամբողջ ռեստորանը հարգալից լռությամբ հետում էր, մինչ երիտասարդը շարունակում էր իր խոստովանությունը, տարիների ճնշված զգացմունքները վերջապես արտահայտություն էին գտնում։ Գիտեմ, որ դու կարծում ես, թե այս ամենն արել ես սիրուց, քո ձով, որ յուրաքանչյուր բուժում, յուրաքանչյուր մասնագետ, ինձ ուղղելու յուրաքանչյուր փորձ քո աղավաղված հոգատարության ձներ։ Բայց դա սեր չէր, հայր։ Դա վերահսկողություն էր։ Ամոթ էր։
Քո անկարողությունն էր ընդունելու, որ քո միակ որդին ու ժառանգորդը չի համապատասխանում այն կատարյալ պատկերին, որը դու նախագծել էիր քո դինաստիայի համար։ Խոսքերը, թարգմանված Անահիտի հուզված ձայնով, մուրճի պես ընկնում էին Աշոտի վրա։ Յուրաքանչյուր նախադասություն մի փոքր ավելի էր քանդում բարեգործ Նահապետի խնամքով կառուցված դիմակը, որը նա մշակել էր տարիների ընթացքում։ Դու միլիոններ ես ծախսել, որպեսզի ինձ ստիպես լսել, հայր։ Բայց երբեք ոչ մի անգամ չես փորձել լսել ինձ։ Հաջորդած լռությունը խլացուցիչ էր։ Ոչ ոք չէր շարժվում, ոչ ոք չէր համարձակվում նույնիսկ բարձր շնչել։ Կարծես ժամանակը սառել էր բացարձակ ճշմարտության այդ պահին, որն արձագանքում էր շքեղ սրահում։ Անտրանիգը մետրդոտելը, որն ավելի քան 2 տասնամյակ ծառայում էր անվերջության հայացքում, վերջապես խախտեց լռությունը։ Նրա սովորաբար անտարբեր դեմքն այժմ հուզմունքի հստակ նշաններ էր ցույց տալիս։ Պարոն Պողոսյան, ասաց նա, չափված քայլերով մոտենալով, ես ծառայում եմ ձեզ այս ռեստորանի բացումից ի վեր։ Տեսել եմ, թե ինչպես եք այս կայսրությունը կառուցել զրոյից, վճռականությամբ, այո, կատարելության անզիջում պահանջով, որը հաճախ սահմանակից էր դաժանությանը։ Աշոտը նրան նայեց, զարմացած սովորաբար այդքան զուսպ աշխատակցի այս աննախադեպ անկեղծությունից։ Այս բոլոր տարիների ընթացքում ես լուռ եմ մնացել ձեր զայրույթի պոռթկումների, ձեր հանրային նվաստացումների, անձնակազմի հանդեպ ձեր հաճախ անմարդկային վերաբերմունքի առջ։ Ես դա արել եմ, որովհետև հիանում էի ձեր տեսլականով, ձեր նպատակասլացությամբ։ Բայց այս գիշեր Անտրանիգը գլուխը թափ տվեց, կարծես դեռ մարսում էր այն, ինչի ականատեսն էր եղել։ Այս գիշեր հատվեց մի սահման, որը ոչ մի պարկեշտ մարդ չպետք է հատի։ Դու հրաժարական ես տալիս, Անտրանիգը հարցրեց Աշոտը, տարօրինակ հանգիստ ձայնով։ Ոչ, պարոն։ Ես ձեզ հնարավորություն եմ տալիս ավելի լավը լինելու։ Վերակառուցելու ոչ միայն ձեր հարաբերությունները ձեր որդու հետ, այլ բոլորիս հետ, ովքեր մեր կյանքն ենք նվիրել այս վայրին։ Այդ պահին մոտեցան այլ աշխատակիցներ, մատուցողներ, խոհարարի օգնականներ, ընդունարանի աշխատակիցներ, մարդիկ, որոնք սովորաբար անտեսանելի էին մնում սրահի ստվերներում, այժմ լուռ կիսաշրջան էին կազմել Անահիտի Վահրամի շուրջ։ Պիերը, բռնկուն ֆրանսիացի խոհարարը, մի քայլ առաջ արեց։ Երբ դուք ինձ բերեցիք Փարիզից, խոստացաք, որ անվերջության հայացքը կլինի գերազանցության նորարարության տաճար։ Եվ այն, իրոք, երկրի ամենաշատ մրցանակակիր ռեստորաններից մեկն է։ Բայց այս գիշեր ես հասկացա, որ պակասում է ամենահիմնարար բաղադրիչը։ Եվ որը կլիներ դա, հարցրեց Աշոտը, նրա սովորական ամբարտավանությունը տեղի էր տվել անկեղծ հետաքրքրասիրության։ Մարդասիրությունը, մսյո։ Կարեկցանքը։ Հարգանքը յուրաքանչյուր մարդու արժանապատվության հանդեպ, որը մտնում է այս դռներով, լինի դա հաճախորդ, որը հազարներ է ծախսում ճաշի վրա, լինի դա խուլ երիտասարդ, որը պատահաբար ձեր որդին է, թե մի մատուցողուհի, որը կրում է հաղթահարման պատմություն, որն ավելի ոգեշնչող է, քան ցանկացած ուտեստ, որը ես երբեք ստեղծել եմ։ Հյուրերը, որոնք մինչ այդ անհարմար լռությամբ հետում էին տեսարանին, սկսեցին մեկ առ մեկ ոտքի կանգնել։ Ոչ թե բողոքի կամ ապստամբության, այլ լուռ համերաշխության ժեստով, որը կարծես ասում էր. Մենք այստեղ կարևոր բանի ականատես ենք լինում։ Մի բանի, որը գերազանցում է պարզապես ընտանեկան կամ աշխատանքային հակամարտությունը։ Նույնիսկ Քրիստինե Ավետիսյանը, անողոք հասարակական սյունակագիրը, որը փաստագրել էր Աշոտ Պողոսյանի վերելքը վերջին 30 տարիների ընթացքում, կարծես խորապես հուզված էր։ Նրա բջջային հեռախոսը, սովորաբար զենքի պես բռնած էլիտայի բամբասանքները որսալու համար, մոռացված մնացել էր իր պայուսակում, մինչ նա դիտում էր իր աչքի առաջ տեղի ունեցող փոխակերպումը։ Դուք այժմ ընտրություն ունեք, պարոն Պողոսյան, ասաց Լուսինեն, նուրբ, բայց հաստատուն ձայնով։ Կարող եք կառչել ձեր հպարտությունից դիտել, թե ինչպես է փլուզվում այն ամենը, ինչ կառուցել եք, ոչ միայն ձեր հարաբերությունները ձեր որդու հետ, այլ այս ռեստորանի հեղինակությունը, ձեր անձնակազմի հավատարմությունը, ձեր գործընկերների հարգանքը։ Աշոտը նրան նայեց, դեմքը անընթեռնելի դիմակ։ Կամ, շարունակեց նա, կարող եք անել մի բան, որը կասկածում եմ, որ վաղուց չեք արել, խոստովանել, որ սխալվել եք։ Սովորել ձեր սխալներից։ Եվ սկսել վերակառուցել ոչ թե վախի ահաբեկման վրա հիմնված կայսրություն, այլ ինչ-որ իսկապես տական բան, հիմնված փոխադարձ հարգանքի փոխըմբռնման վրա։ Աշոտի աչքերն ուղղվեցին դեպի Վահրամը, որը կանգնած էր սրահի կենտրոնում, ձեռքերն այժմ հանգիստ էին մարմնի երկայնքով, հայացքը խառնում էր մարտահրավեր մի զգուշավոր հույս, որը չափազանց փխրուն էր թվում, անվանվելու համար։ Այդ պահին ինչ-որ բան փոխվեց գործարարի կեցվածքում։
Նրա ուսերը սովորաբար ուղիղ իշխանության մշտական ցուցադրությամբ կարծես թեթակի թուլացան։ Նրա ձեռքերը միշտ ամուր, գրեթե աննկատ դողում էին։ Եվ նրա աչքերում, այն սառը աչքերում, որոնցից շատերն էին վախեցել տարիների ընթացքում, կար մի խոնավ փայլ, որը հուշում էր, որ նույնիսկ մեծ Աշոտ Պողոսյանը անձեռնխելի չէր ամենահիմնական մարդկային զգացմունքից՝ զղջումից։ Դանդաղ, գրեթե ցավոտ շարժումով նա ոտքի կանգնեց իր աթոռից։ Ամբողջ սրահը շունչը պահեց, բոլոր հայացքները հառված էին նրան, սպասելով նրա հաջորդ քայլին։ Աշոտը մի քանի վարանոտ քայլ արեց դեպի որդին։ Կանգ առավ հարգալից հեռավորության վրա, կարծես հանկարծ գիտակցելով, որ իրավունք չունի ներխուժելու Վահրամի անձնական տարածք։ Եվ հետո, բոլոր ներկաների զարմանքին, Աշոտ Պողոսյանը, մարդը, որը երբեք ներողություն չէր խնդրել, որը երբեք սխալ չէր ընդունել, որը կայսրություն էր կառուցել այն ենթադրության վրա, որ խոցելիություն ցուցաբերելը թուլության նշան է, արեց մի արտասովոր բան։ Նա բարձրացրեց իր դողացող ձեռքերը կրծքի առջ, անհարմար փորձ անելով նշան ձևավորել։ Ինչպես նրա ձայնը կտրվեց, նա կոկորդը մաքրեց, նորից սկսելու համար։ Ինչպես ասեմ, ների՛ր ինձ քո լեզվով, որդիս։ Գլուխ 6 Վերակառուցում Անվերջության հայացքը 2 շաբաթ փակ մնաց այդ պատմական գիշերից հետո։ Թերթերն ու բամբասանքների կայքերը անդադար շահարկում էին պատճառը, ֆինանսական խնդիրներից մինչ սանիտարական ստուգումներ, բայց ոչ ոք չէր կարող պատկերացնել իրական պատճառը Երանի ամենաբացառիկ ռեստորանի կնքված դռների հետում։ Վերաբացման առաջին օրը մուտքի մոտ մի զուսպ ցուցանակ ուշադրություն էր գրավում։ Այսօր մենք տոնում ենք հաղորդակցությունն իր բոլոր ձևերով։ Ներսում մշտական հաճախորդները նկատում էին նուրբ, բայց նշանակալի փոփոխություններ։ Ճաշացանկն այժմ ուղեկցվում էր բրայլի գրով նկարագրություններով, պատկերազարդումներով։ Սպասարկման անձնակազմը ներառում էր նոր անդամների, այդ թվում հայերեն ժեստերի լեզվի մի երիտասարդ թարգմանչի, որը հասանելի էր խուլ հաճախորդների համար։ Գլխավոր սրահի անկյունում մի փոքրիկ ցուցահանդես ներկայացնում էր հաշմանդամություն ունեցող արվեստագետների ստեղծագործությունները, ներառյալ վառ նկարներ, ստորագրված Էվրա Սարգսյան անունով։ Բայց ամենազարմանալի փոփոխությունը տեսանելի էր Աշոտ Պողոսյանի կերպարում։ Նախկինում ահարկու սեփականատերը շրջում էր սրահում այլ կեցվածքով, դեռս էլեգանտ, դեռս հարգանք ներշնչող, բայց զրկված այն ճնշող ամբարտավանությունից, որը բնորոշ էր նրան տարիներ շարունակ։ Նրա համար հեշտ չէր, մեկնաբանեց Լուսինե Մովսիսյանը Անահիտի հետ, դիտելով, թե ինչպես է Աշոտը ողջունում հաճախորդներին մի ջերմությամբ, որն այժմ տարօրինակորեն բնական էր թվում։ Հատկապես առաջին դասերը։ Անահիտը ժպտաց, հիշելով տեսարանը։ Աշոտ Պողոսյանը, անհարմար նստած պլաստմասե աթոռին Երանի խուլերի միությունում, շրջապատված երեխաներով դեռահասներով, որոնք հետաքրքրությամբ դիտում էին նրան, մինչ նա փորձում էր վերարտադրել ժեստերի լեզվի ամենապարզ նշանները։ Մարդը, որը վերահսկում էր գաստրոնոմիական կայսրություն, վերածվել էր անհարմար աշակերտի, որը չէր կարողանում նույնիսկ ճիշտ ձեռքի դիրքը ստանալ, բարի լույսը ասելու համար։ Նա ջանում է, պատասխանեց Անահիտը, ուղղելով նոր համազգեստը, որն այժմ կրում էին բոլոր աշխատակիցները, էլեգանտ, բայց հարմարավետ հավաքածու, որը փոխարինել էր նախկին գրեթե ռազմականացված պաշտոնական հագուստին։ Եվ դա է կարորը։ Վահրամը դուրս եկավ խոհանոցից, որտեղ խոսում էր խոհարար Պիերի հետ ճաշացանկերի նոր դիզայնի մասին։ Վերջին 15 օրվա ընթացքում երիտասարդ Պողոսյանը ծաղկել էր այնպես, ինչպես ոչ ոք չէր կարող կանխատեսել։ Ազատվելով հոր ակնկալիքների ճնշող ստվերից, նա վերջապես բացահայտել էր իր արտասովոր տաղանդը գրաֆիկական դիզայնի ոլորտում, ստանձնելով անվերջության հայացքի ամբողջ տեսողական ինքնության թարմացման խնդիրը։ Հայրս քեզ է փնտրում, նշան արեց նա Անահիտին ժպիտով։ Բացման խոսքի հետ կապված մի բան։ Անահիտը գլխով արեց ուղղվեց դեպի գրասենյակ, որը նախկինում բացառապես Աշոտի տարածքն էր, բայց այժմ ծառայում էր որպես կառավարման ամբողջ թիմի համար ընդհանուր աշխատանքային տարածք։ Նա գտավ գործարարին սեղանի մոտ նստած, թղթերը սփռված էին նրա առջ, ընթերցանության ակնոցները հավասարակշռված էին քթի ծայրին։ Ահ, Անահիտ, խնդրեմ, ներս մտիր, ասաց նա հայացքը բարձրացնելով։ Նրա ձեռքերը միաժամանակ, դեռս որոշակի դժվարությամբ, ձևավորեցին բարի գալուստ նշանը։ Դա գիտակցված ջանք էր, որը նա այժմ անում էր, միաժամանակ խոսել նշաններ անել, թե պարզունակ ձով, որպես հաղորդակցությունն ավելի մատչելի դարձնելու իր պարտավորության մի մաս։ Պարոն, ինձ էիք կանչում, հարցրեց նա, դուռը սահուն փակելով իր հետից։ Այո, նստիր։
Աշոտը հանեց ակնոցները, շփելով քթի կամրջակը, ինչպես անում էր, երբ հատկապես հոգնած կամ անհանգիստ էր։ Փորձում եմ ավարտել այս գիշերվա պաշտոնական վերաբացման խոսքը, բայց չեմ կարողանում ճիշտ բառերը գտնել։ Անահիտը նստեց սեղանի դիմացի աթոռին, նկատելով, թե ինչպես է փոխվել գրասենյակը։ Պատերը, որոնք նախկինում զարդարված էին միայն մրցանակներով ճանաչումներով, այժմ ցուցադրում էին նա անձնակազմի լուսանկարները, այդ թվում Աշոտի Վահրամի հատկապես հուզիչ լուսանկարը, ժեստերի լեզվի իրենց առաջին դասի օրը։ Ինչ եք կոնկրետ փորձում ասել, հարցրեց նա։ Աշոտը հոգոց հանեց, ելույթի սագիրը մի կողմ հրելով։ Ինչպես կարող է մարդը հրապարակայնորեն խոստովանել, որ ամբողջ կյանքում սխալվել է, որ կայսրություն է կառուցել աղավաղված արժեքների վրա, որ ձախողվել է ոչ միայն որպես գործարար, այլ որպես հայր։ Նրա խոցելիությունը, դեռս այնքան նոր փխրուն, հուզեց Անահիտին։ Վերջին շաբաթների ընթացքում նա ականատես էր եղել Աշոտի մեջ մի փոխակերպման, որին քչերը կհավատային, անողոք բռնակալը տեղի էր տալիս մի մարդու, որն ունակ էր ճանաչելու իր թերությունները, ամենակարևորը, վճռական էր դրանք ուղղելու հարցում։ Գուցե պետք չէ այդ ամենն ուղղակիորեն ասել, առաջարկեց նա։ Երբեմն գործողություններն ավելի բարձր են խոսում, քան բառերը։ Եվ այն, ինչ դուք արել եք այս վերջին օրերին, ռեստորանի փոփոխությունները, ժեստերի լեզվի դասերը, Վահրամի հետ նոր հարաբերությունները, դա ավելին է հաղորդում, քան ցանկացած ելույթ կարող էր։ Աշոտը մի պահ ուսումնասիրեց նրան, նրա հայացքում ակնհայտ էր նոր հարգանքը։ Գիտես, Անահիտ, ամբողջ կյանքումս ես ինձ շրջապատել եմ մարդկանցով, որոնք ասում էին միայն այն, ինչ ես ուզում էի լսել։ Շողոքորթներ, շահամոլներ, պատեհապաշտներ։ Երբեք մեկը, որը ինձ մարտահրավեր կնետեր, որն ինձ այլ տեսանկյուն ցույց կտար։ Դուք հենց այդպես էլ խրախուսում էիք տարբերվող կարծիքները, նկատեց Անահիտը փոքրիկ ժպիտով։ Աշոտը ծիծաղեց, անկեղծ ձայնով, որը դեռ զարմացնում էր նրան նախկինում ճանաչողներին։ Արդարացի է։ Նա հետ հենվեց աթոռին, հետաքրքրությամբ դիտելով նրան։ Կարող եմ անձնական մի բան հարցնել։ Անահիտը գլխով արեց։ Ինչու մնացիր։ Այդ գիշերից հետո, այն ամենից հետո, ինչ տեղի ունեցավ։ Ինչու պարզապես չվերցրիր գրազի 10 միլիոն դրամը չհեռացար։ Կարող էիր դատի տալ ռեստորանը, ինձ խայտառակել լրատվամիջոցներում, փչացնել իմ հեղինակությունը։ Դա քո իրավունքը կլիներ։ Հարցը կախված մնաց նրանց միջ օդում, լի ենթատեքստերով։ Անահիտը ուշադիր մտածեց, նախքան պատասխանելը։ Երբ եղբայրս իր ամենամութ պահն էր ապրում, վերջապես ասաց նա, ես մի կարևոր բան սովորեցի հաղթահարման մասին։ Խոսքը ոչ միայն տրավման վերապրելու, այլ այն ինչ-որ նշանակալի բանի վերածելու մասին է։ Նա դադար տվեց, մտքերը կարգի բերելով։ Այն, ինչ տեղի ունեցավ այդ գիշեր, ցավոտ էր բոլոր ներգրավվածների համար, բայց հատկապես Վահրամի։ Եթե ես հեռանայի, ինձ հետ կտանեի իմ վրդովմունքը, իմ արդարացի զայրույթը, գուցե նույնիսկ 10 միլիոն դրամը։ Բայց նրան կթողնեի հետում, դեռս բանտարկված նույն համակարգում, որը նրան լռեցրել էր այդքան տարիներ։ Աշոտը հայացքը իջեցրեց, ամոթը դեռ թարմ էր, երբ բախվում էր իր անցյալի գործողությունների հետանքներին։ Ես մնացի, որովհետև տեսա հազվագյուտ հնարավորություն, ճգնաժամային պահը իրական փոփոխության կատալիզատորի վերածելու հնարավորություն։ Նա մեղմ ժպտաց։ Բացի այդ, եղբայրս ինձ կսպաներ, եթե իմանար, որ ես լքել եմ մի խուլի, որն աջակցության կարիք ուներ։ Անահիտի եղբոր հիշատակումը բերեց մեկ այլ թեմա, որը Աշոտը ցանկանում էր քննարկել։ Ի դեպ, նրա ստեղծագործությունների ցուցահանդեսը պատրաստ է այս գիշերվա բացմանը։ Նկարները արտասովոր են։ Նա վարանեց, բառերն ընտրելով։ Վահրամը նշել է, որ նա անձամբ կգա։ Անահիտը գլխով արեց, զսպված հուզմունքը փայլում էր նրա աչքերում։ Այո, երեք հաստատեց։ Գրեթե 2 տարվա մեջ առաջին անգամն է, որ նա կլինիկայից դուրս կգա հասարակական միջոցառման համար։ Անհամբեր սպասում եմ նրան ծանոթանալու, ասաց Աշոտն անկեղծորեն։ Եվ անձամբ նրան շնորհակալություն հայտնելու։ Շնորհակալություն, հարցրեց Անահիտը, զարմացած։ Քեզ նման քույր ունենալու համար։ Եթե չլիներ քո եղբայրը, դու երբեք ժեստերի լեզու չէիր սովորի։ Եվ եթե դու ժեստերի լեզու չսովորեիր, նա նայեց Վահրամի լուսանկարին պատին, դեմքը փափկեց։ Դե, գուցե ես երբեք իսկապես չճանաչեի իմ սեփական որդուն։ Անահիտը կոկորդում գունդ զգաց, հուզված ճանաչումից։
Վերջին շաբաթների ընթացքում, մինչ օգնում էր վերակառուցել ռեստորանը, կամուրջ էր ծառայում Աշոտի խուլերի համայնքի միջ, նա ինքը բուժման գործընթաց էր անցել։ Ժեստերի լեզվի յուրաքանչյուր դաս, որը նա դասավանդում էր, հաղորդակցության յուրաքանչյուր խոչընդոտ, որին օգնում էր հաղթահարել, մի քայլ էր իր սեփական անցյալի հետ հաշտվելու ճանապարհին։ Կարծում եմ, գիտեմ, թե ինչ պետք է ասեք ձեր ելույթում, պարոն Պողոսյան, ասաց նա մի պահ հետո։ Ինչ։ Ճշմարտությունը։ Պարզապես այդպես։ Ոչ թե դրամատիկ խոստովանություն կամ հանրային ներողության խնդրանք, դա ավելի շատ ձեր խիղճը հանգստացնելու մասին կլիներ, քան իրականում փոփոխություն բերելու։ Խոսեք այն ապագայի մասին, որը հիմա կառուցում եք, այն մասին, թե ինչպես էր անվերջության հայացքը վերածվում իսկապես ներառական տարածքի, որտեղ գաստրոնոմիական գերազանցությունը գոյակցում է մարդկային բազմազանության հանդեպ հարգանքի հետ։ Աշոտը քննարկեց նրա խոսքերը, դանդաղ գլխով անելով։ Իսկ Վահրամը։ Ինչպես հատուցեմ տասնամյակների այն ամենի համար, ինչ արել եմ։ Դա տեղի չի ունենա մեկ ելույթում, ոչ էլ մեկ գիշերվա, ոչ էլ նույնիսկ մի քանի շաբաթվա ժեստերի լեզվի դասերի ընթացքում, պատասխանեց Անահիտը քնքշորեն։ Դա կլինի փոքր ժեստերի, անկեղծ լսելու, նրա ընտրությունները հարգելու ամենօրյա ճանապարհորդություն։ Մինչ նրանք խոսում էին, դռան թեթ թակոցը ազդարարեց Վահրամի ժամանումը։ Նա վստահորեն ներս մտավ, փոխակերպված ներկայություն այն ամաչկոտ կաշկանդված երիտասարդից, որին Անահիտը ճանաչել էր ամիսներ առաջ։ Ձեռքերում նա բերել էր պլանշետ, ռեստորանի նոր լոգոտիպի վերջնական դիզայներով։ Աշոտն անմիջապես ոտքի կանգնեց, ոգորված ողջույն նշան անելով, որին հաջորդեցին այլ, դեռս անհարմար նշաններ, որոնք ստիպեցին Վահրամին ժպտալ։ Երիտասարդը պատասխանեց ավելի դանդաղ դիդակտիկ նշաններով, իր բնական հաղորդակցությունը հարմարեցնելով հոր սկսնակ մակարդակին, մի լուռ պարտավորություն, որը խորհրդանշում էր այն նոր հավասարակշռությունը, որը նրանք միասին կառուցում էին։ Անահիտը զուսպ ժպիտով հետում էր փոխազդեցությանը։ Դեռս կար անհարմարություն, դեռս կային երկու կողմերի հիասթափության պահեր, բայց կար նա մի նոր թանկարժեք բան, որը ծաղկում էր հոր-որդու միջ, փոխադարձ հարգանք, հասկանալու կամք, համբերություն, սովորելու միմյանց լեզուն, բառացի փոխաբերական իմաստով։ Բերել եմ վերջնական դիզայները, հաստատման համար, նշան արեց Վահրամը, ցույց տալով պլանշետը։ Աշոտն ուշադիր ուսումնասիրեց պատկերները, ակնհայտորեն տպավորված որդու տաղանդով, որն այդքան երկար անտեսել էր։ Նոր լոգոտիպը պահպանում էր անվերջության հայացքի սկզբնական տեսողական ինքնության տարրերը, բայց նրբորեն ինտեգրում էր մատչելիության միջազգային խորհրդանիշը խուլերի մշակույթի տարրերը, ստեղծելով բարդ ժամանակակից դիզայն։ Կատարյալ է, ասաց նշան արեց Աշոտը, նրա անկեղծ հպարտությունը հորթում էր յուրաքանչյուր ժեստից։ Իսկապես կատարյալ։ Այդ պահին, դիտելով հորն ու որդուն, որոնք զբաղված էին խոսակցական բառերը, նշանները հարգանքի համընդհանուր լեզուն համատեղող հաղորդակցությամբ, Անահիտը խորը համոզմունք զգաց։ Աշոտ Պողոսյանի իրական կայսրությունը ոչ թե ռեստորանի շքեղ պատերում էր կամ տարիների ընթացքում կուտակված մրցանակներում, այլ այն ժառանգության մեջ, որը նա այժմ սկսում էր կառուցել, փոխակերպման, ներառականության քավության ժառանգություն։ Ժամեր անց, երբ հյուրերը սկսեցին ժամանել մեծ վերաբացմանը, Անահիտն ուղղում էր արվեստի ցուցահանդեսի վերջին մանրամասները, երբ իր հետում ծանոթ ներկայություն զգաց։ Շրջվելով նա տեսավ իր եղբորը Ռաֆայելին, էլեգանտ հագնված մուգ կոստյումով, որը հակադրվում էր նրա թուխ մաշկին, որը միաժամանակ զգուշավոր հիացած աչքերով դիտում էր տարածքը։ Այնքան բարձր է, որքան պատկերացնում էի, նշան արեց նա կատակով ժպիտով, նկատի ունենալով հայտնի ամպերի մեջ գտնվող ռեստորանը, որը քույրը այդքան շատ էր նկարագրել։ Անահիտը վազեց գրկելու նրան, հուզմունքը գրեթե հորթում էր։ Էլ ավելի բարձր, պատասխանեց նա նշաններով։ Եվ այս գիշեր այն ամբողջությամբ քոնն է։ Ռաֆայելը դիտեց իր նկարները, որոնք տեղադրված էին քաղաքի ամենաբացառիկ ռեստորանի պատերին, բերանով ոտքերով ստեղծված վառ գործեր, որոնք պատկերում էին գույների հյուսվածքների աշխարհներ, որոնք մարտահրավեր էին նետում հնարավորի սահմաններին։ Նրա հայացքն այնուհետ հանդիպեց Աշոտ Պողոսյանի հզոր կերպարին, որը մոտենում էր չափված քայլերով, Վահրամը նրա կողքին։ Բարի գալուստ անվերջության հայացք, ասաց Աշոտը, մինչ նրա մատները խնամքով ձավորում էին համապատասխան նշանները, որոնք նա անդադար փորձել էր այս առիթի համար։ Պատիվ է ընդունել այն արվեստագետին, ում ստեղծագործությունը կբացի մեր նոր դարաշրջանը։ Մինչ Անահիտը թարգմանում էր այն մասերը, որոնք Ռաֆայելը չէր կարողացել հասկանալ շուրթեր կարդալով, չորսը կանգնած էին այնտեղ, կազմելով մի պատկեր, որը ներկաներից ոչ ոք երբեք չէր մոռանա, հզոր գործարարը, դիզայներ որդին, նախկին մատուցողուհին,
Այժմ մատչելիության տնօրեն, արվեստագետը, որը նկարում էր բերանով ոտքերով։ 4 մարդ, որոնց կյանքերը միահյուսվել էին ճակատագրի, ցավի, վերջապես անդառնալիորեն կոտրված թվացողը վերակառուցելու քաջության շնորհիվ։ Դրսում Երան քաղաքը տարածվում էր անվերջ, նրա լույսերը շողշողում էին երկրային աստղերի պես գիշերային երկնքի տակ։ Եվ վերացնված ռեստորանի ներսում իսկական հաղորդակցությունը վերջապես իր տեղն էր գտնում սեղանի շուրջ։ Վերջաբան, փոխակերպող ձեռքերը։ 6 ամիս էր անցել անվերջության հայացքի պատմական վերաբացումից։ Երանում գարուն էր, որն իր հետ բերում էր գույների պայթյուն, կարծես արտացոլելով այն փոխակերպումը, որը տեղի էր ունեցել այդ ռեստորանում, որն այլս ոչ թե պարզապես բացառիկության խորհրդանիշ էր, այլ օրինակ, թե ինչպես կարող են գերազանցությունն ու ներառականությունը ոչ միայն գոյակցել, այլ փոխադարձաբար ուժեղացնել միմյանց։ Չորեքշաբթի կեսօր էր, ժամ, երբ ռեստորանը սովորաբար փակ էր լինում հանրության համար։ Սակայն գլխավոր սրահը լի էր, ոչ թե թանկարժան կոստյումներով, գործարարներով կամ տեսանելիություն փնտրող հայտնիներով, այլ մի բազմազան խմբով, որը հավաքվել էր կիսաշրջանով ինքնաշեն բեմի դիմաց։ Անահիտ Սարգսյանը, այժմ պաշտոնապես Պողոսյան խմբի մատչելիության ներառականության տնօրեն, դիտում էր տեսարանը հպարտության զսպված հուզմունքի խառնուրդով։ Նրա կողքին Ռաֆայելն ուղղում էր փողկապը, ակնհայտորեն նյարդայնացած իր մասնակցությունից։ Սրահի մյուս կողմում Վահրամը ստուգում էր իր պլանշետի վրա ներկայացման վերջին մանրամասները, երբեմն նշաններով խոսելով մի խումբ երիտասարդ խուլերի հետ, որոնք լինելու էին այդ յուրահատուկ կեսօրվա գլխավոր հերոսները։ Նյարդայնացած ես, հարցրեց Անահիտը եղբորը ժեստերի լեզվով։ Ռաֆայելը ժպտաց, նրա աչքերն արտացոլում էին անհանգստության հուզմունքի խառնուրդ։ Մի քիչ։ Երբեք չէի մտածի, որ դասախոսություն կկարդամ քաղաքի ամենահայտնի ռեստորանում։ Առավելս, որ այն կլինի արվեստի հաղթահարման մասին, լրացրեց Անահիտը, նրբորեն սեղմելով նրա թ աջակցության ժեստով։ Վերջին ամիսները վերացննդի շրջան էին Ռաֆայելի համար։ Անվերջության հայացքում առաջին ցուցահանդեսից հետո նրա ստեղծագործությունները սկսեցին զգալի ուշադրություն գրավել արվեստի շրջանակներում։ Մի ազդեցիկ քննադատ նրա նկարները նկարագրել էր որպես կենսունակության պայթյուններ, որոնք մարտահրավեր են նետում ոչ միայն գեղարվեստական, այլ մարդկային սովորույթներին։ Այժմ, նկարելուց բացի, Ռաֆայելը սկսել էր վարպետության դասեր անցկացնել հաշմանդամություն ունեցող այլ արվեստագետների համար, օգնելով նրանց գտնել իրենց սեփական արտահայտչական լեզուները։ Սրահի դռները բացվեցին, Աշոտ Պողոսյանը ներս մտավ, ուղեկցությամբ մի տարեց տիկնոջ, շարժիչով անվասայլակով։ Էլիզա Մանուկյանը, հայտնի գաստրոնոմիական քննադատը, որը նախորդ տարի ուղեղի կաթված էր տարել, այդ կեսօրվա հատուկ հյուրն էր։ Չնայած շարժունակության խոսքի վրա ազդող հետանքներին, նա շարունակում էր մնալ բարձր խոհանոցի աշխարհի ամենահարգված ձայներից մեկը, հարմարվելով նոր հանգամանքներին օժանդակ տեխնոլոգիաների օգնությամբ։ Անահիտ, Ռաֆայել, ողջունեց Աշոտը, մոտենալով անկեղծ ժպիտով, որը դեռ զարմացնում էր նրան նախկինում ճանաչողներին։ Նրա մատները համապատասխան նշաններ ձևավորեցին մի սահունությամբ, որը շաբաթ առ շաբաթ լավանում էր։ Տիկին Էլիզան անհամբեր սպասում է ձեզ հետ ծանոթանալու։ Քննադատն իր աթոռն առաջ շարժեց, նրա կենդանի խորաթափանց աչքերը հակադրվում էին իր մարմնի ակնհայտ փխրունությանը։ Հատուկ հարմարեցված պլանշետի օգնությամբ նա ձևավորեց իր ողջույնը։ Շատ եմ լսել ձեր երկուսի մասին։ Այն աշխատանքը, որը դուք այստեղ կատարում եք, հեղափոխական է։ Անահիտը թարգմանեց Ռաֆայելի համար, որը ամաչկոտ ժպիտով շնորհակալություն հայտնեց։ Վաստակը մերը չէ, նշան արեց նա։ Այն բոլորինն է, ովքեր հավատացին փոփոխության հնարավորությանը։ Նրա հայացքը կարճ խաչվեց Աշոտի հայացքի հետ, նրանց միջ փոխադարձ ըմբռնում անցավ։ Վերջին ամիսներին երկու տղամարդիկ զարգացրել էին անհավանական հարաբերություններ, գործարարը, որը նախկինում մարմնավորում էր անհանդուրժողականությունը, խուլ արվեստագետը, որը գրեթե հանձնվել էր։ Նրանք կապվում էին ոչ միայն ժեստերի լեզվով, որը Աշոտը զարմանալի նվիրվածությամբ ուսումնասիրում էր, այլ անձնական փոխակերպման ընդհանուր փորձով։ Մի շուկ անցավ սրահով, երբ Լուսինե Մովսիսյանը բարձրացավ փոքրիկ ինքնաշեն բեմ։ Գործադիր տնօրենը, այժմ ռեստորանի փոքրամասնության բաժնետեր, վերակառուցումից հետո, որը Աշոտն իրականացրել էր որպես ավելի հորիզոնական կառավարման իր պարտավորության մի մաս, ուղղեց խոսափողը ժպտաց ներկաներին։ Բարի օր բոլորիդ, բարի գալուստ մեր առանց արգելքների հաղորդակցություն նախագծի 3-րդ թողարկմանը, հայտարարեց նա, մինչ ժեստերի լեզվի թարգմանիչը միաժամանակ թարգմանում էր նրա կողքին։
Նրանց համար, ովքեր առաջին անգամ են այցելում, սա ամսական տարածք է, որը մենք ստեղծել ենք քննարկելու տոնելու հաղորդակցության արտահայտման բազմազան ձևերը։ Նախագիծը, որը համատեղ մշակվել էր Անահիտի Վահրամի կողմից, անվերջության հայացքը ամիսը մեկ վերածում էր մշակութային կենտրոնի, անվճար բացելով իր դռները մատչելիության ներառականության հետ կապված բանավեճերի, սեմինարների ներկայացումների համար։ Այն, ինչ սկսվել էր որպես համեստ նախաձեռնություն, արագորեն դարձել էր ելույթ քաղաքում, գրավելով բոլոր ոլորտների մարդկանց, որոնք հետաքրքրված էին ներառական հաղորդակցության մասին սովորելով։ Այսօր մենք հատուկ ծրագիր ունենք, շարունակեց Լուսինեն։ Կսկսենք խոսող ձեռքերի երգչախմբի ներկայացմամբ, որին կհաջորդի նկարիչ Ռաֆայել Սարգսյանի դասախոսությունը արվեստի, որպես հաղթահարման միջոցի մասին, կավարտենք Վահրամ Պողոսյանի մշակած հավելվածի շնորհանդեսով, որը խոստանում է հեղափոխել ռեստորաններում հաղորդակցությունը խուլ խոսքի դժվարություններ ունեցող մարդկանց համար։ Անահիտը կրծքում մաքուր հպարտությունից սեղմում զգաց, լսելով իր եղբոր Վահրամի անունները այդքան հարգանքով հիշատակված։ Նա դիտեց երիտասարդ Պողոսյանին առաջին շարքում, նրա աչքերը փայլում էին սպասումից, մինչ սպասում էր ներկայացնելու այն նախագիծը, որը կլանել էր նրա գիշերներն ու ցերեկները վերջին ամիսներին, մի բարդ հավելված, որը ոչ միայն թարգմանում էր ճաշացանկերը ժեստերի լեզվով 3 դավատարի միջոցով, այլ թույլ էր տալիս խուլ հաճախորդներին պատվերներ կատարել շփվել ռեստորանի անձնակազմի հետ առանց միջնորդների։ Խոսող ձեռքերի երգչախումբը շարք կանգնեց, տեղավորվելով բեմի կենտրոնում։ Դա 15 խուլ դեռահասներից բաղկացած խումբ էր, տարբեր սոցիալական ծագմամբ, բոլորը հագած պարզ շապիկներ, որոնք հակադրվում էին ռեստորանի զուսպ շքեղությանը։ Խմբավարի, նույնպես խուլ, ազդանշանով նրանց ձեռքերը սկսեցին շարժվել կատարյալ համաժամանակությամբ, ժեստերի լեզվով մեկնաբանելով Տոկինոյի ջրաներկ երգը, մինչ գործիքային տարբերակը մեղմ հնչում էր ֆոնին։ Անահիտը նկատեց հուզմունքն Աշոտի դեմքին, մինչ նա դիտում էր ներկայացումը։ Ամիսներ առաջ գործարարը հավանաբար այդ ներկայացումը կհամարեր պարզապես խորհրդանշական, գուցե նույնիսկ ստորադաս սովորական երաժշտական ներկայացմանը։ Այժմ նրա խոնավ աչքերը բացահայտում էին այն գեղեցկության պոեզիայի խորը ըմբռնումը, որը պարունակվում էր այդ շարժումներում, այդ լուռ պարում, որը օդում նկարում էր նույն պատկերները, որոնք երգի բառերը առաջ էին բերում։ Երբ ներկայացումն ավարտվեց, ծափահարությունները եկան ոչ միայն սովորական ծով, այլ խուլերի համայնքի սեփական ժեստով, ձեռքերը բարձրացված թափահարված օդում, հավանության տեսողական ցուցադրությամբ, որը նույնքան արտահայտիչ էր, որքան ծափերի ձայնը։ Հաջորդը կանչվեց Ռաֆայելը։ Չափված քայլերով նա բարձրացավ բեմ, կանգնելով խոսափողի առջ, մինչ Անահիտը պատրաստվում էր թարգմանել նրա նշանները լսող հանդիսատեսի համար։ Իմ պատմությունը, սկսեց նա սահուն արտահայտիչ ժեստերի լեզվով, ոչ թե հաղթահարման մասին է այն հերոսական իմաստով, որը հաճախ վերագրվում է հաշմանդամություն ունեցող մարդկանց։ Ես չեմ հաղթել, չնայած խլությանը։ Խլությունն իմ էության, աշխարհն ընկալելու, գեղարվեստորեն արտահայտվելու ձի մի մասն է։ Մինչ Անահիտը թարգմանում էր, Ռաֆայելի աչքերը շրջում էին հանդիսատեսի վրայով, կապ հաստատելով յուրաքանչյուր ներկայի հետ, խուլեր լսողներ, հաշմանդամություն ունեցող-չունեցող մարդիկ, բոլորը միավորված ավելի լայն ներառական հաղորդակցության ընդհանուր հետաքրքրությամբ։ Իրական մարտահրավերը, որին ես բախվեցի, ոչ թե բուն խլությունն էր, այլ այն ձը, որով աշխարհն արձագանքեց դրան։ Այն խոչընդոտները, որոնք գրեթե ոչնչացրին ինձ, ֆիզիկական կամ զգայական չէին, այլ վերաբերմունքի, նախապաշարմունքը, ցածր ակնկալիքները, մանկականացումը, համակարգային բացառումը։ Առաջին շարքում Վահրամը շեշտակի գլխով արեց, նրա աչքերը հարված էին Ռաֆայելի ձեռքերին, յուրաքանչյուր շարժման մեջ ճանաչելով իր սեփական փորձը։ Երբ վթարից հետո կորցրի ձեռքերիս շարժունակությունը, մտածեցի, որ կորցրել եմ ամեն ինչ։ Իմ ձեռքերն իմ ձայնն էին, իմ գեղարվեստական գործիքը, իմ կապն աշխարհի հետ։ Հուսահատությունը կլանեց ինձ, որովհետև ես հավատացել էի այն ստին, որը հասարակությունը պատմում է, որ հաշմանդամություն ունեցող մարդիկ սահմանվում են իրենց սահմանափակումներով, ոչ թե իրենց հնարավորություններով։ Ռաֆայելը դադար տվեց, խորը շունչ քաշելով, նախքան շարունակելը։ Քույրս էր, որ առաջինը մարտահրավեր նետեց ինձ, տեսնելու այդ սահմանափակումներից այն կողմ։ Ոչ թե դատարկ մոտիվացիոն խոսքերով կամ հաղթահարման անիրատեսական պահանջներով, այլ անպայմանական սիրով նուրբ հրաժարումով, թույլ տալու, որ ես հրաժարվեմ ինձանից։ Անահիտը զգաց, թե ինչպես են արցունքները այրում իր աչքերը, մինչ թարգմանում էր, վերապրելով այն մութ օրերը, երբ նա պայքարում էր ոչ միայն եղբոր հետ, այլ նրա համար, հուսահատության անդունդի դեմ, որը գրեթե կլանել էր նրան։ Այդ ժամանակ ես հայտնաբերեցի, որ իմ ձեռքերը ինձ հասանելի արտահայտման միակ միջոցը չէին։ Սկսեցի նկարել բերանով, հետո ոտքերով։
Սկզբում դա հիասթափեցնող էր, ցավոտ, նույնիսկ նվաստացուցիչ։ Բայց աստիճանաբար մի արտասովոր բան տեղի ունեցավ, ես մշակեցի նոր գեղարվեստական լեզու, աշխարհի հետ շփվելու նորց։ Ռաֆայելի կտավները, որոնք ցուցադրված էին ռեստորանի պատերին, կարծես նոր կյանք էին ստանում, մինչ նա խոսում էր իր ստեղծագործական գործընթացի մասին, այն մասին, թե ինչպես է հարմարվելու անհրաժեշտությունը ստեղծել արտահայտչական հնարավորություններ, որոնք նա երբեք չէր ուսումնասիրի այլ հանգամանքներում։ Այն, ինչ ես սովորեցի, այն, ինչ այսօր կիսում եմ ձեզ հետ, այն է, որ իսկական ներառականությունը տարբերությունները ժխտելու կամ ծածնելու մասին չէ, թե դրանք գոյություն չունեն։ Դա տարածքներ հնարավորություններ ստեղծելու մասին է, որտեղ այդ տարբերությունները կարող են ծաղկել որպես մարդկային փորձի յուրահատուկ արտահայտություններ։ Ռաֆայելի ելույթը շարունակվեց 20 րոպե, փոխարինելով արվեստի մատչելիության մասին խորը մտորումները անձնական պատմություններով, որոնք հանդիսատեսից ծիծաղ արցունքներ էին կորզում։ Երբ նա ավարտեց, նրան դիմավորեցին ջերմ օվացիաներով, ինչպես ձայնային ծափահարություններով, այնպես էլ օդում թափահարվող ձեռքերով։ Հաջորդը բեմ բարձրացավ Վահրամը, նրա վստահ շարժումները կտրուկ հակադրվում էին այն ամաչկոտ կաշկանդված երիտասարդին, որին Անահիտը ճանաչել էր ամիսներ առաջ։ Ակնհայտ հպարտությամբ նա ներկայացրեց իր մշակած հավելվածը, ձեռքերի ճաշացանկը, իրական ժամանակում ցուցադրելով դրա գործառույթները։ Սա ոչ միայն տեխնոլոգիական նախագիծ է, նշան արեց նա, Անահիտն այժմ թարգմանում էր լսող հանդիսատեսի համար։ Սա սկզբունքների հռչակագիր է։ Հաստատում, որ բոլորն արժանի են ինքնավարության, արժանապատվության լիարժեք մասնակցության այնպիսի հիմնարար մարդկային փորձառություններում, ինչպիսին է ճաշը կիսելը։ Հավելվածը պրոյեկտվում էր նրա հետի էկրանին, ցուցադրելով, թե ինչպես կարող է խուլ հաճախորդը նավարկել ճաշացանկում, կատարել կոնկրետ պատվերներ, խորհուրդներ խնդրել խոհարարից, ամեն ինչ 3 դավատարի միջոցով, որը տպավորիչ ճշգրտությամբ նշաններ էր անում հայերեն ժեստերի լեզվով։ Շատ մարդիկ ինձ հարցնում են, թե արդյոք ավելի պարզ չէր լինի պարզապես ստեղծել պատկերներով կամ գրավոր նկարագրություններով ճաշացանկ, շարունակեց Վահրամը։ Բայց դա անտեսում է մի հիմնարար փաստ։ Շատ խուլերի համար հայերենը երկրորդ լեզու է։ Ժեստերի լեզուն, իր սեփական քերականությամբ յուրահատուկ կառուցվածքով, բնական լեզուն է, առաջին լեզուն։ Դա հարգելը ոչ միայն մատչելիության, այլ լեզվական մշակութային հարգանքի հարց է։ Անահիտը նկատեց Աշոտին հանդիսատեսի մեջ, նրա դեմքը հպարտության որոշակի ափսոսանքի խառնուրդ էր, իր որդու միշտ ունեցած արտասովոր տաղանդի ուշացած ճանաչումը, տաղանդ, որը նա գրեթե խեղդել էր իր կոշտ ակնկալիքներով որդու խլությունից իր վատ թաքցրած ամոթով։ Ամենալավն այն է, եզրափակեց Վահրամը պայծառ ժպիտով, որ մենք այս հավելվածը անվճար տրամադրում ենք ցանկացած հաստատության, որը ցանկանում է այն ներդնել։ Որովհետև մենք հավատում ենք, որ ներառականությունը չպետք է լինի շքեղություն, այլ իրավունք։ Հայտարարությունը առաջացրեց ոգորված ծափահարությունների նոր ալիք։ Երբ Վահրամը իջավ բեմից, նրան անմիջապես շրջապատեցին լրագրողներ խուլերի ասոցիացիաների ներկայացուցիչներ, բոլորը անհամբեր իմանալու ավելին հյուրընկալության ոլորտում մատչելիությունը հեղափոխելու խոստում տվող նախաձեռնության մասին։ Պաշտոնական միջոցառումն ավարտվեց Աշոտի կարճ խոսքերով, որը տեսանելիորեն հուզված բարձրացավ բեմ։ Նրա նշանները դեռս անճիշտ էին, երբեմն զգուշորեն ուղղվում էին նրա կողքի թարգմանչի կողմից, բայց անկեղծ ջանքը հուզում էր բոլորին, ովքեր դիտում էին նրան։ Մի քանի ամիս առաջ, սկսեց նա, փոխարինելով խոսքն ու նշանները, այս ռեստորանը պարզապես կարգավիճակի բացառիկության խորհրդանիշ էր։ Մի վայր, որտեղ քչերն էին կարող մտնել, որտեղ կատարելությունը սահմանվում էր կոշտ սահմանափակ չափանիշներով, որտեղ բազմազանությունը դիտվում էր որպես սպառնալիք գերազանցությանը։ Նա դադար տվեց, աչքերը հանդիպեցին Վահրամի աչքերին հանդիսատեսի մեջ։ Այսօր, շնորհիվ խիզախ մարդկանց, որոնք համարձակվեցին ինձ մարտահրավեր նետել, որոնք համարձակվեցին ցույց տալ, որ իմ շուրջը կառուցած ապակե պատերից այն կողմ մի ամբողջ աշխարհ կա, անվերջության հայացքը դառնում է շատ ավելի նշանակալի մի բան լինելու, ընկալելու, հաղորդակցվելու տարբեր ձերի միջ անկեղծ հանդիպման տարածք։ Անահիտը թարգմանում էր նրա խոսքերը Ռաֆայելի համար, դիտելով, թե ինչպես է գործարարը, որը նախկինում մարմնավորում էր ամբարտավանությունն ու անհանդուրժողականությունը, վերածվել ավելի մատչելի ներառական աշխարհի համար պայքարի անհավանական, բայց անկեղծ դաշնակցի։ Մեր ճանապարհորդությունը նոր է սկսվում, եզրափակեց Աշոտը։ Մենք շատ բան ունենք սովորելու, շատ սխալներ, ուղղելու, շատ խոչընդոտներ, դեռս հաղթահարելու։ Բայց այն, ինչ մենք այսօր տոնում ենք, փոխակերպման հնարավորությունն է, տարածքների, հաստատությունների, ամենակարևորը ինքներս մեզ։
Պաշտոնական ավարտից հետո, մինչ հյուրերը շրջում էին սրահում, աշխույժ զրուցելով փորձարկելով Վահրամի հավելվածը, Անահիտը մի պահ մենակ մնաց, դիտելով տեսարանը ռեստորանի անկյունից։ Հակադրությունը 6 ամիս առաջվա այն ճակատագրական գիշերվա հետ չէր կարող ավելի դրամատիկ լինել։ Մտածկոտ ես։ Լուսինեի ձայնը նրան հանեց մտորումներից։ Տնօրենը մոտեցավ 2 գավաթ փրփրուն գինիով, մեկը առաջարկելով Անահիտին։ Պարզապես կլանում եմ այս ամենը, պատասխանեց Անահիտը, ժպիտով ընդունելով խմիչքը։ Երբեմն դեռ անիրական է թվում։ Լուսինեն գլխով արեց, հասկանալով։ Ես հիշում էի այն գիշերը։ Երբ դու դիմակայեցիր Աշոտին, հրապարակայնորեն մարտահրավեր նետեցիր նրան, նա գլուխը թափ տվեց, հիացած։ Երբեք չեմ տեսել, որ ինչ-որ մեկը նման բան անի։ Ինչը քեզ քաջություն տվեց։ Անահիտը մի պահ մտածեց, նրա աչքերը հանդիպեցին Ռաֆայելին սրահի մյուս կողմում, որը աշխույժ զրուցում էր ժեստերի լեզվով Վահրամի մի խումբ երիտասարդ խուլերի հետ։ Դա հենց քաջություն չէր, վերջապես պատասխանեց նա։ Դա ճանաչում էր։ Ես Աշոտի որդու մեջ տեսա նույն հայացքը, որն եղբայրս ուներ իր ամենամութ պահերին, մեկի, որը լռեցված էր ոչ միայն ֆիզիկապես, այլ իր էությամբ։ Եվ իմ մեջ ինչ-որ բան պարզապես արձագանքեց։ Երկու կանայք դիտում էին, թե ինչպես է Աշոտը մոտենում Վահրամին Ռաֆայելին, անհարմար կերպով միանալով ժեստերի լեզվով խոսակցությանը, սխալներ անելով, ծիծաղելով իր սեփական սահմանափակումների վրա, բայց համառելով մի խոնարհությամբ, որը ոչ ոք երբեք չէր կապի նախկին Աշոտ Պողոսյանի հետ։ Նա փոխվել է, մեկնաբանեց Լուսինեն, հետելով Անահիտի հայացքին։ Իսկապես փոխվել է։ Ոչ միայն մակերեսորեն կամ արտաքին տեսքը պահպանելու համար։ Նրա մեջ ինչ-որ հիմնարար բան է փոխակերպվել։ Անահիտը ժպտաց, հիշելով այն խոսքերը, որոնք Ռաֆայելն օգտագործել էր իր դասախոսության մեջ։ Երբեմն այն ձեռքերը, որոնք մեզ լռեցնում են, նույնն են, որոնք կարող են մեզ ազատել։ Ամեն ինչ կախված է նոր լեզու սովորելու պատրաստակամությունից, բառացի կամ փոխաբերական իմաստով։ Սրահի մյուս կողմում Վահրամը որսած Անահիտի հայացքը մի զուսպ նշան արեց, որը նա անմիջապես ճանաչեց։ Շնորհակալ եմ։ Ամեն ինչի համար։ Նա պատասխանեց նույն նշանով, ավելացնելով. Ճանապարհորդությունը շարունակվում է։ Եվ մինչ արը սկսում էր մայր մտնել երանի վրա, անվերջության հայացքը ողողելով ոսկեգույն երանգներով իր համայնապատկերային պատուհանների միջով, Անահիտը վստահորեն գիտեր, որ այդ պատմությունը, խախտված լռության, խոսող ձեռքերի, փոխակերպված սրտերի մասին, դեռ շատ հեռու էր ավարտից։ Դա ընդամենը առաջին գլուխն էր մի շատ ավելի մեծ պատմության այն մասին, թե ինչպես կարող են քաջության փոքրիկ գործողությունները երբեմն փոխել ոչ միայն անհատական կյանքեր, այլ հենց այն ձ, որով մենք տեսնում կառուցում ենք աշխարհը մեր շուրջը։ Ձեռքերը, որոնք ժամանակին լուրջ ծառայում էին, այժմ իրականություն էին փոխակերպում։ Եվ դրանում կար մի պոեզիա, որը գերազանցում էր ցանկացած բառ, խոսված կամ նշաններով արտահայտված։